Բարիոր, Արթուր։ Բարև, Լիլիթ։ Ուրախ եմ մեր նոր հանդիպմանը։ Այսօր հուլիսի 1-ն է 2024 թվականի։ Եվ ես նաև ողջունում եմ մեր ունկնդիրներին եւ ուրեմն հանդիսատեսին։ Փոքրիկ մի հայտարարություն անենք։ Արթուրը, մինչև օգոստոսի սկիզբը դու ազատ ես եւ մենք չենք հանդիպի հուլիս ամսին։ Մենք ամիս դաթար կտանք, հա։ Մենք ամիս դաթարից հետո այսօր էլ պետք է կարող էինք չհանդիպել, բայց նախընտրեցինք, քանի որ ես արդեն հայտարարել էի, որպեսզի տպավորություն չլինի, թե մենք իրարից նեղացել ենք եւ իրար հետ չենք խոսում։ Որոշեցինք հրաժեշտ տալ մինչեւ արձակուրդային այս շրջանը, ուրեմն Արթուրի վերադարձից հետո օգոստոսի սկզբին կխոսենք։ Ես իմ հաղորդումները կշարունակեմ, կամ նախ մենակ հաղորդումներ կանեմ, եւ նաեւ Վահ Իրիցյանի հետ, Կանադայի մեր լավ բարեկամ եւ մասնագետի, նրա հետ խոսում ենք Սփյուռքի խնդիրների մասին, Արթուրի հետ խոսում ենք Հայաստանյան։ Ես չգիտեմ դու նկատել ես թե չէ, բայց ես առանց ինքս որոշելու, Արթուր, դու հանկարծ անդրադարձա, որ եւ դու եւ Վահը մաթեմատիկոսներ եք եւ ֆինանսական ծրագրավորներ եք։ Սրանից ավելի մեծ, չգիտեմ, սա զուգադիպություն։ Ես ենթադրում եմ, որ մտածելու այդ աբստրակտ մտածելու հնարավորությունն է, վերլուծությունը, անաչառ վերլուծությունը, երևի հենց դրա համար ինձ հետաքրքրում եք որպես անհատական։ Եր նույն մասնագիտությունը ունեք գրեթե։ Այո, ես երեկ նայեցի այդ հարցազրույցը, շատ հետաքրքիր էր։ Ես էլ հավանեցի։ Հիմա ես ուզում եմ, որ դու մի քիչ նկարագրես ձեր հայաստանյան, մեր հայաստանյան, նկատում ենք, որ դաթար կա, ինչ որ հանգստա, բոլորը ընդդիմությունը հանգստանում է, բայց իշխանությունը ենթադրում է, որ չի հանգստանում, այլ կատարում է իր պարտականությունները։ Ինչ կասես։ Դե քաղաքական դաշտում մի քիչ ավելի հանգիստ է, քան նախորդ ցույցերի ընթացքի համեմատ։ Հիմա արդեն այդպեսի երթեր չկան, ցույցեր չկան, շարժումը ոնց որ գնացել է վերակազմավորման փուլ, Բագրատ Սրբազանը այցելում է շրջաններ, Սյունիքում էր օրինակ երեք, Սիսյանում էր, Մեղրի էր գնացել նաև, կարծեմ։ Մեղրի, հետո բարձրացավ ինքը Լեռը, այնտեղ Կարեգին Նժդեհի գերեզմանի մոտ։ Ուրեմն հանդիպեց, ուրեմն շատ հետաքրքիր է, Գորիսի քաղաքապետի հետ, Արուշ Արուշանյանի հետ հանդիպեց, որը որ հիշում եք, ինքը Հական Նիկոլական էր, հետո սկսեց համագործակցել Նիկոլ Փաշինյանի հետ որպես ընտրված ժողովրդի ներկայացուցիչ, ինքը ասաց, թե ես ստիպված պետք է համագործակցեմ, որ համանքի գործեր անեմ։ Երեկ ինքը գիտես, իջավ վարչական շենքից, անձամբ դիմավորեց Սրբազանին, դա օրինակ Հայաստանի մյուս շրջանների համար չեղած բան է, իրոք գովելի պահա, որ ինքը չխաշվելով իրա պաշտոնից, այնուամենայնիվ իր քաղաքացական դիրքորոշումը ինքը արտահայտում է, ողջունելի պահա։ Պատգամավորները, որոնք որ փաստորեն հանգարեցին շարժման ընթացքին ազգային ժողովում, իրանք խեղաթյուրեցին այդ ընթացքը, վերածեցին ուղերձի, չմասնակցեցին այդ նիստին, այդպիսով տապալեցին օրենսդրական նախաձեռնությունը, իմպիչմենտի, շարունակում են նրանք ուրեմն բոլոր լրատվականներով ժողովրդին համոզել, որ մանդատները վայր դնելը սխալ է, պետք չի, ժամանակավրեպ է, երբ որ ժամանակը գա, մենք մանդատները վայր կդնենք, բայց ակնհայտ երևում է, որ նրանք կարճած են այդ մանդատներից, եւ Հայաստան խմբակցության պատգամավորները, եւ պատիվ ունեմի խմբավորումները, էլ չեմ ասում քաղ պայմանագրի մասին, նրանք ակնհայտը ներկայացնում են որպես չլինող բան։ Դե մեր ունկնդիրները գիտեն, որ ազգային ժողովում եթե մանդատները վայր են դնում, երկու բան խախտվում է, նախ սամանդրության պահանջը, որ 107 պատգամավոր պետք է լինի ազգային ժողովում, դա է խախտում,
Եվ երկրորդ պահանջը, որ պետք է երկու ընդդիմադիր ուժ լինի ազգային ժողովում, դա է խախտում։ Եթե սրանք մանդատները վայր են դնում, այդ երկու պահանջը սահմանադրության խախտում է, սկսվում է քաղաքական ճգնաժամ, ազգային ժողովը չի կարող որոշումներ ընդունի, սահմանադրական որևիցե որոշում նրանք չեն կարող ընդունեն, դառնում են կիսալեգիտիմ, այդ դեպքում չեն կարելու իրանք վավերացնեն որևիցե միջազգային պայմանագիր, այդ թվում խաղաղության պայմանագիրը, որը ամեն անգամ նրանք խոսք են տալի, որ մոտակա մեկ ամսում կկնքենք։ Շարժման մասին ես ասեմ, որ ինչ ցույց տվեց շարժումը քաղաքական դաշտում։ Շարժումը բացահայտեց, որ ժողովրդի մոտ կա պահանջ փոփոխության։ Այն մարդկանց քանակը, որ թեև ասում են քիչ են, քիչ են, բայց դրանք քիչ չէին, դրանք 30-35, 40 հազար մարդ էր, որը որ ներկա պահին Հայաստանում ես քիչ քանակ չէի համարի, դրանք շատ են, ու դրանք ուղղակի կոչով մասնակցեցին այդ բազմահազար միտինգներին, այսինքն պահանջ կա փոփոխության։ Երկրորդ ինդիկատորը, որ տիրում է ժողովրդի մոտ, դա վերջին Երևանի քաղաքապետարանի ընտրություններն էին, որտեղ իշխող ուժը ստացավ 9% քվե, և գործող օրենքով ստացվեց այնպես, որ նրանք միավորվելով այլ մանրամուններ ուժերին կարողացան ընտրել քաղաքապետ ճիշտ օրենքի խախտումներով, ու այդ գործերը դեռ դատարաններում են, շատ անորոշ վիճակա, եթե դատարան օրինակ որոշի, որ քաղաքապետի ընտրությունը եղել է ապօրինի, այդ դեպքում ինչ կլինի, այս վերջի կես տարվա աշխատանքը, նրանց ընդունած որոշումները բոլորը կդառնան ոչ օրինական։ Ժողովրդի պահանջը կա, այսինքն 9% մասնակցությունը այդ քաղաքապետի ընտրություններին շատ ցածր էր, մոտ 80% ժողովրդի չի մասնակցել ընտրությունը, այսինքն որևիցե հույս չեն կապում։ Երրորդ պայմանը շարժման նախապայման, որպես երևում է, որ այն պահանջները, որ մենք ունեինք, հիմնավոր պահանջները դեռ 2018 թվին, ժողովրդը այն վաղ շատ ակտիվ մասնակցություն ունեցավ այդ քայլող հեղափոխությանը, այսպես ասած, այդ պահանջներից որևիցե մեկը իրականում, մենք խոսել ենք դրա մասին, Փաշինյանի կառավարությունը չի կատարել այդ պահանջները։ Փաստորեն ՀՀԿ-ի իշխանության 20-ամյա կուտակված հարցերին ավելացել են Փաշինյանի 6-ամյա կուտակված հարցերը, գումարած դրան մենք կորցրել ենք փաստորեն Արցախը, առել է քանակի փախստականներ, չլուծված նրանց խնդիրներ, ու մեր խնդիրները հիմա ավելին են, քան 2018 թվին։ Սակայն չորրորդ կետը, որ շարժումը ցույց տվեց, դա ժողովրդի լրիվ հիասթափությունն էր քաղաքական ուժերի նկատմամբ, որ այն 150-ից ավել քաղաքական ուժերը, որոնք բացվել են Հայաստանում ու ևս վերջերս ևս 3-4-ը բացվեցին, ժողովրդը չի կապում դրանց հետ, որովհետև ապագա չի հավատում այդ քաղաքական գործիչներին, և մեր մոտ քաղաքական ճգնաժամ, ես դա կարող եմ անվանել, որ սահմանադրությունը պահանջում է, որպեսզի քաղաքական ուժերը մասնակցեն ընտրություններին, բայց ժողովրդը չի կապում այդ ուժերի որևիցե մեկի հետ, այդ 80%-ի չգալը ընտրատեղամաս, հենց խոսում է դրա մասին։ 5-րդ կետը շարժումը լավ կլիներ, որ Բագրատ Սրբազանի շարժումը ներգրավեր ոչ միայն այս դժգոհ մասը, որ իշխող ուժից են դժգոհ, այլ նաև փորձեր իր կողմը ներգրավել նաև քաղ պայմանագրի կողմնակիցներին, նաև այդ ուղղությամբ նրանք պետք է աշխատեն,
Իսկ այդ աշխատելու կան մի քանի նախապայմաններ, որ քաղ պայմանագրի ընտրողները բացարձակ, ինչպես նաև ես նշեցի մյուս ժողովրդի մասը, չի ընդունում նախորդ ուժերին, նույն Սերժ Սարգսյանի, Քոչարյանի եւ այլն չեն կապվում ապագան այդ ուժերի հետ։ Ցավոք սրտի Բագրատ Սրբազանի այդ շարժման ժամանակ այդ ուժերը չհայտարարեցին, որ իրանք կապ չունեն Բագրատ Սրբազանի շարժման հետ։ Ռոբերտ Քոչյանը մինչև վերջի պահն էլ, մինչև այս պահն էլ լռություն է պահպանում այդ առումով։ Շատ ճիշտ կլիներ, որ նա հայտարարեր, որ իրոք կապ չունի այդ շարժման հետ։ Սերժ Սարգսյանն էլ հայտարարել, որ կապ չունեն այդ շարժման հետ, դրանով նրանք կօգնեին այդ շարժմանը։ Բայց նրանց այդ լռությունը հիմնավոր կասկածներ է ծնում նրանց կապի մասին։ Այդ 9% քվեն շատ հետաքրքրական է, որ ունի այսօր քաղ պայմանագիրը, որովհետև եթե մենք հիշենք 2017 թվի ընտրությունների ժամանակ նույն այդ ելքդաշինքը, որի մեջ ներգրաված էր նաև ԿՊ-ն, նրանք 7%-ով մտան ազգային ժողով, այսինքն նրանք հետ են գնացել համարյա այն կետին, որով մտել են քաղաքականություն։ Շատ հետաքրքիր բան է տեղ ունեցել, այսինքն 7% քվեով կողմնակից ժողովուրդ ունենալով նրանք հասան ընտրությունները, հաղթեցին երկու անգամ պատերազմի հետո հաղթեցին ընտրությունը, սակայն այս պահին նրանք ունեն ընդամենը 9% քվե։ Շարժման մասին անցյալ անգամ մենք խոսեցինք շարժման այդ երրակի մեջ տեղ ունեցող փոփոխությունները, Սուրեն Պետրոսյանի հետ կապված, որ փաստորեն նա տեսանք, որ ինչպես իրեն պահեց, ոչ վայել, փաստորեն Բագրատ Սրբազանը եւ Գառնիկ Դանելյանը հեռավորություն են պահում այս պահին իրենից, նա չի մասնակցում որևիցե այցի, չի մասնակցում, որ նա իր հարցազրույցով ինձ թվում է խաչ քաշեց իր հետագա քաղաքական կարիերայի վրա, գոնե այս շարժման մոտ։ Նախ նա չէր բացահայտում, որ ինքը ՀՀԿ-ական է, ղեկավարել է կենտրոնի կառույցը, իսկ նա պետք է լիներ անկեղծ ժողովրդի հետ, նա պետք է չամաչեր իր անցյալից, ասել, որ այո, ես եղել եմ, ոչ թե ես գտնեի դա, կամ ուրիշները գտնեին ինտերնետում այդ նկարները, դնեինք ու տեսնեինք։ Շարժման մասին կուզենայի նաև ավելացնեմ, այն պահանջները, փաստորեն, որ ժողովրդը ունի փոփոխությունների պահանջներ, շարժման այսօրվա առաջնորդները լավ կլինի ուսումնասիրեն այդ պահանջները, խոսեն ժողովրդի հետ, նրանք խոսեն ոչ թե ԱԺԲ-ի հետ, ոչ թե դաշնակցության հետ, ոչ թե Սրբազանը հույսը դնի այդ քաղաքական կուսակցությունների հետ, որից ժողովրդը հեռու է մնում։ Ժողովրդը, Բագրատ Սրբազանը պետք է ժողովրդից հարցերը ստանա։ Եթե նա ստանա հարցերը միջնորդավորված քաղաքական ուժերից, մենք կուզենք հաջողության լինի այդ շարժմանը, բայց հաջողություն ինձ թվում է չի լինի այդ դեպքում։ Մի հարց տամ, Արթուր, ներողություն չմոռանաս խոսքդ։ Դու թվարկեցիր, հա, վերջին 20 տարիները վկայակոչեցիր սերժական եւ քոչարանական։ Եվ սա ես էլ եմ զգում, որ ես էլ եմ ինքս էլ եմ այդ պարունակի, այդ փակագծի մեջ մնում։ Միջդեռ ենթադրում եմ, որ մենք երկուսս էլ սխալ ենք, ինչու, որովհետեւ մենք մոռանում ենք Լևոն Տեր-Պետրոսյանական տարիները, որոնք փաստորեն այն բազային, հա, հիմնական խնդիրներ, որից շարուն, այսինքն այնինչ այսօր կա եւ այնինչ հետո որ եկավ Քոչարյան, հետո Սերժան, ենթադրում եմ, որ դա ընդհանրապես շարունակությունն ու մենք այդպես ընթացք ենք տեսնում, ոչ թե որովհետեւ շատերը ասում են, հա, բայց Լևոնի ժամանակ, հետո հանկարծ անդրադառնում ես, որ Լևոնի ժամանակ է ամեն ինչ ստեղծվել եւ փաստորեն զարգացել է 30 տարվա ընթացքում։ Մի ուրիշ կարևոր հարց եմ ուզում քեզ տալ։ Ես նկատում եմ, Արթուր, որ այդ իբրև թե
իբրև թե ոչ հանրային ալիքները, YouTube-յան անդիմադիր ալիքները, հա, կայանները կարող եմ նշել, թեև գովազդ կլինի իրենց համար, բայց ասենք ոչինչ, այնտեղ 168 ժամ կարծեմ, կամ հայելի կետ ամ եւ այլն դրանք, նրանց հյուրերը սովորաբար խոսում են, գիտես ինչ, վերնագրերով, եւ հետո լսում ես, տեսնում ես, որ ասածը համապատասխան է վերնագրին, անընդհատ համոզում են մարդկանց, ներշնչում են, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, որին ես ասում եմ թայֆա, արևմուտքում ուսում առած, այո, եւ արևմտամետներ են, այսպիսով մենք եւ տեսնում եք, թե ինչ արեցին, լեյտմոտիվը այդ բոլոր զրույցների եւ այդ բոլոր մարդկանց հիմնական խնդիրը որն է, որ մարդ լսողին ներշնչեն, որ տեսեք, Նիկոլ Փաշինյանը միշտ ասում են, արևմուտքն է կանգնած Նիկոլ Փաշինյանի մեջքին, արևմուտքին է ձեռնտու, որպեսզի Հայաստանը կործանվի, ոչ մի բացատրություն չկա դրանից, արևմուտքում են սովորել սրանք, մենք մի քանի անգամ պատմեցիր, որ սրանք ընդհանրապես ոչ միայն արևմտյան որևէ համարձայնում չեն սովորել, այլ ընդհանրապես չեն սովորել, այսինքն ես ուզում հասկանալ, թե մենք ինչպես կարող ենք ժողովրդին հասանելի, ընկալելի ձևով բացատրել, որ այս մարդկանց մեր ողբերգությունը այն չէ, որ սրանք Սորբոն կամ Հարվարդ են ավարտել, այլ այն է, որ բոլորովին անթերուս են, այստեղ ես ավելացնեմ, որ ուշադրությունը, ներողություն, սրանով համակրանք ծնելով դեպի Ռուսաստան, առանց Ռուսաստանը չեն կարող, ես ենթադրում եմ նաև, որ ոչ ոք Հայաստան կամ քչերը գիտեն, թե ինչ ներքին քաղաքական, արտաքինի մասին ուրիշ կարող են ուզենալ, որ ուկրաինացիներին սպանեն, կարող չուզենան, բայց ներքին քաղաքական վիճակին տեղյակ չեն, իսկ Ռուսաստանում արդեն պաշտոնական մակարդակով, Բաստրիկին եւ այլն, հա, ազգային ժողովում նույնիսկ եւ այն քննարկվում է մահապատիժը վերականգնելու մասին։ Ես ուզում եմ հասկանալ, մենք ինչ Ռուսաստանի ենք ուզում, այս մարդիկ ինչ Ռուսաստանի են ուզում միանալ, լավ, Ռուսաստանին եք ուզում մնալ կպած, բայց դուք նախ չեք անջատվել, երկրորդ, հիմա որ հետ եք գնում ավելի այսպես կապվելու, դուք գիտեք, որ 15 տարեկան երեխայի ձեր փակալում են 5 տարով, 5 տարի դատավետ մեղադրանքով տերորիզմի մեջ, բայց ինչ է արել 15 տարեկան պատանին, որտեղ, Ռուսաստանում, այո, կարծեմ ոչ Մոսկվայում, կհիշեմ անունը, Տուրբին, կամ կհիշեմ անունը, երիտասարդ է, որը հակապուտինական ինչ-որ երկու բան է գցել, գրառում է գցել թոստի այդ տուփերի մեջ, դրա համար երեխային ձերբակալում են 5 տարի, ազատազրկում են, բանտարկում են, եթե ես ուզում եմ հասկանալ, հայ ժողովուրդը գաղափար ունի ռուսական, ներքին Ռուսաստանի ներքին քաղաքական խնդիրների, հա, մասին, թե այդպես ես չեմ հասկանում, եթե ես գիտեմ ինչ է այնտեղ կատարվում ներսում, ցավով պետք է ասեմ, որ մեր ժողովուրդը եթե չգիտեր ինչ է կատարվում, մեր ժողովուրդը պատրաստ է այդ ամենը ինքն էլ կատարել, իրանց դատախազությունը ստեղծել են կայքեր, որի միջոցով շատ հեշտ դու կարում ես հարևանի համար կամ ինչ-որ գործընկերոջ համար կամ բարեկամի համար ինչ-որ կարճ հաղորդագրություններ թողես դատախազության, որ անհուսալիության մասին մարդու, դա պատկերացնենք, որ 37 թվին լինեին համակարճային այսպիսի տեխնիկաներ, նորարար ձևերով, կարճ ձևերով, առաջ նա պետքա ծրարի մեջ գրեր, տաներ փոստ գցեր, դա պետքա 1-2 շաբաթ հասներ տեղ, հիմա այդ ամեն ինչը ակնթարթորեն հասնում է դատախազություն, ու այդ ոչ ցանկալի մարդով հարևանը հարևանի դեմ ցույց արդեն գրում են, մենք ամենաառաջի հանդիպման ժամանակ տես մի հատ հպանցիկ դու այդ միտքը ասացիր, ինքը շատ ճիշտ միտք էր, նմանությունները, որ մեծ տերությունները ոնց են Հայաստանի տարածքում փորձարկել որոշ
օրենսդրական կամ գործավարական ընթացքների կիրառությունը, այսինքն փորձադաշտ, որպես Հայաստանը կիրառվել է։ Եթե այս թեման հիշենք, մենք կարանք հետո խոսանք օգոստոսին, ես օրինակներ կբերեմ կոնկրետ, թե որ օրենքը ոնց են ստեղ կիրառել, հետո Ռուսաստանը ոնց է փորձարկվել։ Ես տենց օրենքների օրինակներ գիտեմ։ Ժողովրդը ցավոք սրտի անցել է այդ 37-49 թվականներով մեր ժողովրդը, ու միջալոց անկախացումից հետո չգրվեց, չբացահայտվեց, թե ինչ է տեղ ունեցել 37 թվին, պատճառները դրա չբացահայտվեցին, զոհերի քանակը, արտաքսվածների քանակը, ինչ պատճառներով էին արտաքսվել, արտաքսվածների օրինակ մեծ խմբեր կան, վերջերս ես Տիկին Արփենիկի ուրեմն օրագիրը կարդացի, ինքը Թիֆլիզահա էր, որը 49 թվին արտաքսվել էր Տոմսկ ամբողջ ընտանիքով, իրենց ուրեմն արտաքսման պատճառը այն էր, որ իր հայրը եւ մայրը ծնվել էին Թուրքիայում, Արևմտյան Հայաստանում, տեղափոխվել էին Թիֆլիս, ու Թիֆլիսից մեկ գիշերվա ընթացքում ուրեմն որոշում էր կայացվում ժամը 1-ին, այդ սև վառոն, ոչ վառոնկա, այդ սև մեքենաները գալիս կանգնում են իրաց մոտ, 1 ժամ ժամանակ էր տրվում կահ կարասի ինչ կարող եք հավաքել, եւ նրանք արտաքսում են Տոմսկ։ Շատ ճանապարհին մոտ ուրեմն 10-20% մարդկանց սովից եւ ջրի պակասից, այդ հիվանդություններից վագոնների մեջ զոհվել են, այդ շոքերի մեջ։ Ով որտեղ է հասել, այնտեղ շատ զրոյից այդ մարդիկ ցեխերի մեջ, ճահիճների մեջ ծառ կտրելով ստեղծել են տնակներ, որտեղ բնակվել են։ Հետո այդ օրագրի մեջ պատմա, ոնց են իրանք աշխատել, ոնց են ձմեռը մինուս 51 աստիճանի դեպքում, ոնց են տարել են պլանը, պլան պետքա կատարեն։ Իրանց արգել, ինքը եղել օրինակ բժշկական համասանի շրջանավարտ, որը պետքա դիպլոմը պաշտպաներ, Տիկին Արփենիկը, ու այդ դիպլոմը պաշտպանելուց առաջ, որ պետական քննությունը 2 օր հետո պետքա լինի, իրանց արտաքսում են։ Ինքը այնտեղ ամեն ձև փորձում է վերականգնել։ Աքսորում են, աքսորում են, աքսորում։ Աքսորում են, ու իրանք ասում են՝ դու ոչինչ ես, դու ոչ մի կրթություն, ոչ մի բան, դու ծառահատ ես։ Սրանից հետո դու պետք է ով միայն ծառհատես, կարտոֆիլ տնկես, գյուղատնտեսական աշխատանքներ, այսինքն Սիբիրի Ծառցապատ տափաստանները պետքա պետքա ծախսեն, քաղաքակրթություն այնտեղ պետքա ներմուծվեր, այդ մարդկանց շնորհիվ։ Նրանք ուրեմն 3-4 տարի ամեն օր այդ օրագրում գրում է, թե ոնց են ապրում, ինչ, շատ ծանր, ու մեր ժողովրդը օրինակ տեղյակ չի այդ ամեն ինչի մասին, անկախությունից հետո չի պատմվել ինչ ա լինելու, ու երբ որ այսօր Ռուսաստանը գնում ա նորից այդ ճանապարհով, մեր ժողովրդը չիմանալով այդ ամեն ինչը, չդատապարտելով, ես վախենում եմ նորից ընկնելու են այդ ծուղակը։ Այսինքն այս ժամանակի հատվածը, որ մենք անկախության ունեցանք այս 33 տարին, չօգտագործեցինք մի հատ այդ անցյալը, այդ սովետական այդ դատապարտվեր, այդ Սովետ միությունն ուներ եւ դրական իհարկե պահեր, բայց այդ խայտառակ պահերը, այդ պատերազմի պահերը, այդ արտաքսման պահերը պետքա ժողովրդին պատմվեր։ Դա չի դրել։ Միակ հանրապետությունը, որ դրանով չի զբաղվել, դա Հայաստանն է։ Ես քեզ մի բան ասեմ, գուցե շատ սուր լինի իմ խոսքը, միտքը, բայց այս սովետական միության որևէ դրական երևույթ չեմ հիշում, թեև երկար ապրել եմ սովետական միության մեջ։ Եվ եղել եմ ըստ էության այն խավը, որ պետք է, որ այսպես մի քիչ գոհ լինեի ամեն դեպքում։ Որևէ
դրական երևույթ չկա, մեկ-մեկ ասում են մարդկային փոխհարաբեր, ամեն տեղ այդ մարդկային փոխհարաբերությունները կան արևմուտքի մեջ ևս։ Գիտես, այս թեզը, որ զարգացնում են իբրև թե դե արևմուտքի մեջ ճիշտ է, ամեն ինչ բարեկեցիկ, մարդը բարեկեցիկ ապրում, բայց ընկերություն չկա, բարեկամ, մտածում ես Տեր Աստված, դուք եթե ընկերներ չունեք, չի նշանակում, որ ֆրանսացիները իրար հետ չեն գնում իրար օգնելու, հասկանում ես, նույնիսկ նույնքան ինչպես հայերը, տունը վերանորոգում ես, կարող են ընկերներդ գալ, քեզ օգնել, պատերդ ներկել եւ այլն։ Այս ամենին չկա, բայց կան նաեւ ծառայություններ դրա համար եւ մատչելի բոլորին, բայց երբ ասում ենք, որ մենք անկախությունից հետո չգիտակցեցինք, չիմացանք, չսովորեցինք, ով ուզեց մարդիկ, ովքեր ուզում էին կարդացին, իսկ ովքեր, բայց քանի որ հիմնական շերտը միշտ հիշում էր, որ Ստալինի ժամանակ, այ երբեք բացի Ստալինի շրջանից երբեք գները չէին իջնում, ասում ես, հա, գները իջնում էին, բայց դրանք իջնում էին, որովհետև քո հարևանների, հա, որոնց դու քո դանոսով, քո զրպարճագրով ուղարկել էիր Սիբիր, զրի աշխատանքային ուժի, հա, նրանց կյանքի հաշվին էր, հատկապես որ լավ, գինը չէր իջնում կարակի, բայց խանութում կարակ չկար, այսինքն գինը, հա, լավ է, որ իջել է, բայց ուր է, որ առնեմ, մեկ։ Երկրորդ, եթե հիշում ես, դա երևի Սերժի ժամանակ էր, Միկոյանի արձան, Միկոյանը որպես հայ եւ հայկական, հայաստանյան ռուսախոս կայանները հրավիրում էին Ստաս Նամին, որը Միկոյանի թոռն էր, որպես ազգային հերոսի եւ բան, հա, նշանավոր եւ համաշխարհային, ոչ մի համաշխարհային չի Ստաս Նամին, բայց մենք Խանջյանին համարում են լավագույն կոնկուրսի լավագույն հայ քարտուղար, կոնկուրսի լավ Խանջյան, որովհետեւ զոհ է, բայց ներողություն, այդ դեպքում Եժովին էլ համարենք մեծ գործիչներ, Բերիային էլ համարենք, նրանք էլ են զոհ, սիստեմի զոհեր, սիստեմը ստեղծածները հետո դառնում են դրա զոհ, բայց դա չի նշանակում, իսկ Միկոյան ընդհանրապես որևէ զոհողություն չի արել, ճիշտ հակառակը, երբ եկել է, ուղարկել է, նրանք ինչ էին անում, Վրաստան ուղարկում էին Օրջոնեգիձեին, այսինքն վրացական ծա, Հայաստան ուղարկում էին Միկոյանին եւ Մարտահաշիվը Միասնիկյանին, չէ, Միկոյանին ուղակի Մոսկվայից էին ուղարկում կատարելու համար այն պլանը, որ դրված էր, որ այսքան հազար մարդ պետք է ակսովի եւ գնդակահարվի։ Միկոյանը դրան, ես այդ նամակները կգտնեմ անպայման, դրանք կան, եւ գրում է Ստալինին, ասում է, այդ պլանը կատարվել է, բայց ես կարծում եմ, որ պետք է գերակատարել պլանը, եւ ավելացնում է, եւ դու այդ մարդուն, որ քո պապերին, հասկանում ես, մեզանից պատմությունը խլելով, պաստոր են մարդիկ, որոնք այսօր հպարտանում են, Միկոյանը հայ էր, ասում ես, դա հպարտանալու բան չի, հայ լինելը դա հպարտություն չի, հետո սրիկա էր էլի, ինչով ես հպարտանում, ինքը պաստոր են, մի դասը թուրքահպատակներն էին, որոնք ակսորվում էին, երկրորդը դրանք այսպես կոչված դաշնակցականներն էին, կամ կասկածյալ դաշնակցա, ով որ ում որ չէին հավանում, ասում էին դաշնակցական, հա, ու միջած Սպարտադիչ էր, որ այդ մարդը լիներ դաշնակցական, այդ հոդվածով նա գնում էր, ու երրորդը անհուսալի էլեմենտներ, որոնք որ այդ են ցանանիմ կաներով եւ այլն գրել են ինչ-որ լայնախոհ մարդիկ կամ մտավորականներ, հիմնականում դրանց, լավ, շեղվում ենք, ես ի մոտ նշեցի այդ երկու թեման, կարողա մի օր խոսանք, ովքեր ես այդտեղ գրականություն ուսումնասիրել եմ, այս վերջերս էլի 2-3 գիրք գտել եմ, պետքա կարդամ, երբ որ պատրաստ լինեմ այդ թեման կխոսենք, մենք ինչից ենք խոսում, որ շեղվեցի, մենք խոսում ենք Սրբազանի շարժման մասին, ես քեզ ուզում եմ դրա հետ կապված մի հարց տալ, ես մինչև հիմա լսում եմ միայն մեկ խնդիր, Արթուր, եւ սա ինձ սկսեց անհանգստացնել, եւ բոլորն են դրա մասին խոսում, Սրբազաննել հետը, միակ խնդիրը Նիկոլ Փաշինյանին հերացնելու խնդիրն է, հետո ինչ ենք անելուն չկա,
Եվ ես նկատում եմ, որ նորից կրկին մեր խնդիրը ովի շուրջ է, ոչ թե ինչի, որովհետև եթե մենք ինչ ուզենալը որոշենք, ձևակերպենք, թե ինչ ենք ուզում, որտեղ բոլորը, ում խոսեցում ես, ասում եմ, միայն Նիկոլը գնա, մենք սա արդեն անցել ենք, մենք Սերժիկից, մենակ Սերժիկը գնա, ասել ենք, եկել է Նիկոլը, հիմա Սրբազանը չի հուշում, ոչ ինձ պետք չի, որ ինքը ասի, ով, ասում է ես, շատ լավ դու, բայց ինչ, այս ինչը դու լսել ես, ես չեմ լսել։ Ինչը այնուամենայնիվ չէ, դեռ չի լսվում, չի ասվում։ Մենք մի անգամ խոսացել ենք, ինչեր կարելի անել, հիմա չեմ ուզում նորից կրկնեմ այդ մասը, բայց, ասում եմ, անելիքները ավելի են շատացել, քան 2018 թվին, ու այն մարդը, որը որ պետք ա ստանձնի ու ավելի խառնվել է միջազգային իրավիճակը, մենք տեսնում ենք, որ տարբեր երկրներում ինչ տեկտոնիկ փոփոխություններ են լինում, քաղաքական ուժերի առաջ են գալի, ինչ-որ նոր ուժեր են ընտրություններին հաղթում, նույնը Եվրոպարլամենտում, այնտեղ նոր դասավորություններ եղավ, միարժեք չեն քվեարկում Եվրոպայի ղեկավարների օգտին, անցյալ շաբաթ փաստորեն և Իտալիան, և Հունգարիան դեմ էին քվեարկում Եվրոհանձնաժողովի այդ նախագահի օգտին, այդ ֆոն դեր Լայն, հա, ոնց որ, այո, Տիկինը, հա, այսպիսի վիճակը, նա կարծեմ տեղափոխվեց, նա կարծեմ չվերընտրվեց, ուրիշ հիմա կարծեմ մեկը, թե նա մնաց, ուրիշը եկավ, պիտի ես էլ անունները ճշտեմ, ինչ-որ փոփոխություն եղել է։ Սրբազանի շարժման գործը ավելի դժվար է, ովհետև իրականում այդ շարժումը պետք է պայքարի և իշխանության և ներկա ընդդիմության դեմ, իրականում ու գումարած արտաքին թշնամուդը, երեք ուղղությամբ այս շարժումը պետք է հաջողի, որը մենք մինչ այս պահը այսպիսի խնդիրներ որևիցե շարժման առաջ դրված չեն եղել, իրոք դրված չեն եղել, եղել են ներքին խնդիրներ, բայց հիմա կա ընդդիմության խնդիրն է, իշխանության խնդիր ու գումարած արտաքին ճնշումների խնդիրները։ Այսքանը շարժման մասին, մյուսը, այսօր ուրեմն տեղ ունեցավ Երևանում ժողովրդավարության հայկական ֆորում, կարճ քննարկում էր մոտ 1-2 ժամանոց, Եվրոպայի դեսպաններն էին մասնակցում և վարչապետ Փաշինյանն էր այդտեղ, ամենակարևոր պահը, որ ես տենց արագ-արագ տենց լսեցի, որպեսի հասկանանք ինչ է, Փաշինյանը փաստորեն Եվրո միության անդամակցության այդ Հայտի քվեարկությունը, հանրաքվեն, համարեց ավելորդ, այսօր այդ ֆորումի ժամանակ ինքը խոսեց, ասեց դա ավելորդ է, ովհետև ասեց ես որպես վարչապետ գիտեմ ժողովրդի կարծիքը, ես հայտարարել եմ, որ մենք պատրաստ ենք մերձենալ Եվրոպային այնքան, որքան պատրաստ է Եվրոպա մեզ ընդունել, ու որևիցե բան ժողովրդից հարցնելու կարիք չկա, ասում եմ, եթե մենք ժողովրդից հարցնում ենք, ապա ես որպես վարչապետ արդեն ոնց որ իզուր պաշտոնյա եմ, ովհետև ես դրանից տեղյակ եմ, ես գիտեմ, ես հանդիպում եմ ժողովրդի հետ, ընտրություններին մենք այդ հարցը ոնց որ դա էլ ենք քննարկել, ժողովրդը կողմա, որ գնա Եվրոպա, ու ես այդ ուղղությունը տանում եմ, հիմա ինչ ասումա լրացիչ հարց դնել ժողովրդի առաջ, ասումա դա լրիվ իզուր է, եթե ասում եմ ես չիմանայի ժողովրդի կարծիքը, վարչապետ լինելու իրավունք ես չունեմ, չէի ունենա, ու ժխտեց ինքը փաստորեն այդ հնարությունը հանրաքվեի, ժխտեց, ովհետև իրոք եթե հարցազրույցները նայենք, որևիցե մեկը չի կարող բացատրի դրա նպատակ, այսինքն նպատակը ասում եմ բացահայտ աբսուրդ նպատակներին ասում, փրկել Նիկոլին, դա նպատակ չի, Արամ Սարգսյանը նորից տարբեր
հարցազրույցներում ասաց, որ նպատակը Նիկոլին փրկելն է ու պատասխանատվությունը Նիկոլից դնել ժողովրդի վրա, այդ մոտակա պատերազմը, որ իրանք ասում են պետք է նոյեմբերին լինի, այդ պատերազմի պատասխանատվությունը ուզում են ուղղակի ժողովրդի վրա թողնել ու որևիցե քարոզ, թե ինչ է տալու Եվրամիությունը։ Փաշինյանը հարցում է, օրինակ, քարոզի ժամանակ մենք ասում ենք, ժողովուրդը մեզ հարցնելու է. Փուլերը, քայլերը, ո՞նց են գնում Եվրոպայի, ինչ ճանապարհային քարտեզ են օգտագործում, Եվրոպան մեզ ինչ է պատասխանել, ասում ենք, մենք այդ հարցերի պատասխանները չունենք։ Որովհետև իրենք իրենց այդ հարցերը իրենց առջև չեն դրել, եւ որովհետև համաձայն են դեռ Սերժի 13 թվականի Եվրասիական միությանն անդամակցելու մեջ են, չէ՞։ Ինչ Եվրոպա։ Ասում ենք, այդ հարցերի պատասխանները չունենք, այնպես որ դա լրիվ իզուր գործընթաց է, ու ոնց որ ինքը այդ Եվրո քվեարկությունը ինքը ինձ չի կվիժեցնի։ Ես կարծում եմ կվիժեցնի։ Իսկ ես կարծում եմ, որ հատուկ ստեղծվել էր այդ խումբը, ինչ որ թվարկեցի Շիրինյան, բան, այդ անհասկանալի Եվրոպա մեդ արևմտամետները, դա ուղղակի հավանաբար էլի ասածիդ պես այն քաղցր թուղթները, որի վրա ճանճերը պիտի գային ու պիտի հաշվենք, քանի ճանճ է ուզում ռուսական բարքերից ազատվել, հիմա պարզվեց էլ վերջացավ խնդիրը։ Ու գումարած կարող է իրանք ուզմեն մի հատ կոնսոլիդացիա ապահովել այդ ուժերի, որ մոտակա եթե ընտրություններ լինի, իրանք մասնակցեն, իրենք եւ իրենք մնան էլ իշխանություն, ու իրանք երկրորդ էշելոնը, որ գա, իրանք լինեն այդ էշելոնի մեջ։ Այդպես դե շարժման մյուս կետերից, որ ցույց տվեց այդ ուժայինների պահվածքներ ու ինստիտուտների չաշխատելը, մարդու իրավունքների ինստիտուտը, օրինակ, մենք մարդու իրավունքների պաշտպան ունենք Հայաստանում, ցավոք սրտի ինքը չանդրադարձավ այդ ուժի կիրառմանը, բայց նա մի ամբողջ օր, 3-4 օրը քննարկում էր LGBT համայնքի իրավունքները աշխատավայրերում, հավաքել էր այդպիսի ՀԿ-ներ, ու դա ինքը համարում է Հայաստանի թիվ 1 խնդիրը, որը որ առաջնային պետք է քննարկել, ինքը ամբողջ օրը հրավիրեց այդ քննարկմանը։ Ինչ եզրակացության հանգեցին, կարելի է թե չի կարելի։ Ծեծում ենք իրենց, սպանում ենք իրենց, թե թողնում ենք ապրեն։ Ինչ հետաքրքիր է, նայեք, այդպես, որտեվ խորհրդակցություն կարող ես վարել, բայց եզրակացություն եղավ թե չեղավ։ Լիլիթ, ես օրինակ իմ աշխատանքի վայրերում տենց մարդկանց եղել են որպես աշխատող։ Դե ես գիտեմ, որ իրանք այդ բայց որևիցե ձևով ես իրանց ոչ նվաստացնում եմ, ես իրանց վերաբերում եմ այնպես, ոնց որ մյուս աշխատողներին։ Այո։ Ուղղակի խնդիր չի դա, չէ՞։ Ես ուղղակի գիտեմ իրանք այդ ձևը են, ու ես գիտեմ ինձ ոնց պիտի պահեմ այդ ձևի մարդկանց հետ, վերջ։ Այո։ Ուրիշ խնդիր ես չունեմ։ Հատկապես Հայաստանում հիմա, երբ երկիրը չկա, կեսը տվել ես, կեսն էլ մինչև սեպտեմբեր կտաս, եւ ես սրա համար եմ։ Այդպես սեգմենտ շատ է եկել նաեւ Ռուսաստանից։ Այո։ Ոչ թե Եվրոպայից են եկել իրանք, հենց Ռուսաստանի այդ LGBT համայնքն է եկել այստեղ, ու ես օրինակ մեր աշխատավայրերում դրանց եմ տեսել, բայց որևիցե ռեակցիա չկա։ Իսկ վախ չկա, որ այս շարժումը, որ գնում է արձակուրդ, հա, հիմա կամ վերակազմավորվում է, կամ ես այն տեսակից չեմ, որ ասեմ, այ 3 սկսել ենք ցույցերը, պիտի վաղը շահենք, սա ամենա մեծ կեղծիքն է, չէ, ընդդիմադի շարժումները ընդհանրապես, կամ ազատագրական շարժումները մեկ օրում, մեկ ամսում չեն լուծվում։ Ես հասկանում եմ, որ սա երկարատև, բայց ես ուրիշ, ճիշտ ես ասում, մենք այսպիսի իրադարձություն չի եղել Հայաստանի մեջ։ Ես ուրիշ մտավախություն, այսինքն վստահություն ունեմ, մտավախություն չի։ Ես գիտեմ, որ իրենք երբ ասում են նոյեմբերին նոր պատերազմ, իրենք դա գիտեն ինչ են ասում, որովհետև հերթով Շունիկը խոստացել է 9-րդ կետը պիտի կատարվի, Արթուր։ Հա։ Համաձայնագրի մեջ գրած է Զանգեզուրի միջանցք, մենք գիտենք, որ դա վերաբերում է Շունիկին։ Մինչև նոյեմբեր ինքը պիտի
հանձնի նաև Սյունիքը։ Եվ փաստի առաջ պիտի, եւ դրանից հետո ես չգիտեմ, նորից պիտի գորանք Նիկոլ Հերացիր, թե պիտի գորանք ոտքի ենք կանգնում վերադարձնելու մեր երկիրը։ Այս պատերազմի միջոցով, բնականաբար, զոհողությունների միջոցով։ Ուրեմն Սրբազանի շարժումը ոնց որ կլինի ֆոնային շարժում, որը որ միշտ պատրաստ կլինի արձագանքելու ինչ-ինչ իրադարձություններին, իսկ ինչ իրադարձություններ են լինելու մոտակա ժամանակ։ Փաստորեն հուլիսին, եթե հիշում ենք, այդ հանձնաժողովը սահմանազատման և սահմանագծման, որտեղ մասնակցում են փոխվարչապետները, Շահին Մուստաֆաևը, ով ծնունդով նոյեմբերյանից է փայլուն հայերեն է խոսում, ոսկե մեդալով ավարտել է հայկական դպրոց, Շահին Մուստաֆաևը Ադրբեջանի փոխվարչապետը, ներկայացնում է Ադրբեջանը այսօր, մեր կողմից Մհեր Գրիգորյանն է փոխվարչապետ, որը որ ավելի շատ բանկային գործի մասնագետ է ու իրավաբան, այդ երկուսը ուրեմն իրենց հայտարարությամբ նշել են, որ հուլիսի կեսին կսկսվի սահմանազատման նյուսփուլը, այսինքն երկու շաբաթից մենք սպասում ենք որևիցե շրջանում նմանատիպ գործողությունների սկիզբ, դա մեկ, որը կարող է այդ շարժման մի քիչ լիցքավորման դեր կատարի Սրբազանի շարժման, նրանք կարող դա լինի Վարդենիսում, կարող լինի Սյունիքի որևիցե հատվածում։ Երրորդը, փաստորեն Ադրբեջանը, մենք անցյալ անգամ ասեցինք, մեջլիսի ընտրությունները փաստորեն չուզեցին նոյեմբերի վերջ գցեն, նրանց սահմանադրական դատարանը շատ արագ մեջլիսը ինքը դիմեց ինքնալուծարման, ի տարբերություն մեր այս չպատգամավորների, նրանք մարդը ասեց, մարդիկ արեցին, սահմանադրական դատարանը հաստատեց, որ լուծարվեք, ու ընտրությունները դրեցին սեպտեմբերի 1, որը արդեն պարզ է։ Փաստորեն մենք հոկտեմբերի 20-ի կողմեր ունենում ենք Վրաստանի ընտրություններ, սեպտեմբերի 1-ին ունենք Ադրբեջանի ընտրություններ, հոկտեմբերի 22-ին ունենք Մոլդովայի քվեարկությունը հանրաքվեն Եվրոպայի միության, Ամերիկայի միացյալ նահանգների ընտրություններ ենք ունենում նոյեմբերին, որոնք ինչ-որ որոշիչ դերեր կկատարեն, ու COP 29-ն է համաժողովն է տեղ ունենալու Ադրբեջանում նոյեմբերին։ Նոյեմբերի հետո մեր արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ սպասում ենք պատերազմ, Ադրբեջանի հարձակման ենք, մենք սպասում ենք, որ Ադրբեջանը կհարձակվի այդ COP 29-ից հետո, երբ որ ու շատ ցավալի է, որ ընտրությունները Ադրբեջանում, անկախ Ադրբեջանում առաջին անգամ նրանք փետրվարին անցկացրեցին նախագահական ընտրություններ, որը ներառեց ամբողջ Արցախը, ամբողջ հյուսիսային Արցախը, այդ տարածքները հազարամյակներ շարունակ երբևիցե այդ ադրբեջանական ընտրություններ չի անցկացվել, սովետական միության ժամանակ եղել են տեղական խորհրդների ընտրություններ, բայց դա չի եղել անկախ Ադրբեջանի, չի եղել ճանաչված Ադրբեջանի։ Մենք ականատեսնենք, որ առաջի անգամ մեր պատմական հայկական բնիկ, որտեղ Մաշտոցը հիմնադրել է առաջին հայկական դպրոցը, հենց այնպես չի նա գնացել, Ամարասից սկսել է դպրոցները բացել, միակ պահպանված կոմպակտ բնակության, հայկական պահպանված բնակության տարածքում մենք կորցրեցինք, ու այդտեղ նա անցակացնում արդեն մեջլիսի ընտրություններ, սեպտեմբերին արդեն կլինի, քայլ առ քայլ նա օրինականացնում է այդ տարածքները, լեգիտիմացնում է, իր մանդատն է տարածում այդ տարածքի վրա։ Դու չես կարծում, որ Հայաստանի իշխանության ոչ լեգիտիմ իհարկե հայտարարությունները մի քիչ սպառնալիքի են նման, որ ասում է նոյեմբերին Ադրբեջանը կհարձակվի եւ այլն։ Ես ուրիշ բան եմ ենթադրում, մենք արդեն անցել ենք այդպես եղել է դրա համար։ Ես ենթադրում եմ, որ դրա համար էլ, որովհետեւ տեսեք, մենք գիտենք, որ որպեսզի նոյեմբերին հանկարծ Ադրբեջանը չհարձակվի, ուրեմն սա էլ ենք տալիս, սա էլ ենք տալիս, սա էլ ենք տալիս, սա էլ ենք տալիս,
ու մնում ենք Երևանով ու աշտարակով ու էլ մեզ վրա չեն հարցակում, այսինքն սա կարող են իրենք օգտագործել այս սպառնալիք, Ադրբեջանը, եթե գիտես, որ նոյեմբերին Ադրբեջանը կհարցակվի, ես հիմա պիտի տեսնեի Նիկոլ Փաշինյանին որպես վարչապետ, երկրից երկիր ընկած զենք առնելու բանակցություններ, Եվրոպական միության հետ հանդիպելով ասելով, գիտեք, ամեն ինչ մի կողմ, մեզ օգնեք, իսկույն Եվրասիական միությունից պիտի դուրս գար, այսինքն ակտիվ գործունեություն, եթե դու գիտես, անընդհատ կրկնում ես, որ նոյեմբերին հարձակվելու է Ադրբեջանը քեզ վրա, դու ինչ ես անում? Ես ենթադրում եմ, որ սա իրենց հորինած սպառնալիքն է, չի բացառվում, որ Ադրբեջանը կարող է սեպտեմբերին էլ հարձակվել, բայց հարձակվի, ինչու հարձակվի, ինչու հարձակվի, երբ դու ինքդ հուժարական երկրի ղեկավարությունը, իշխանությունը տալիս է այն, ինչի համար ինքը պիտի հարձակվեր, փամփուշտ պիտի ծախսեր, գուցե նույնիսկ ինչ-որ մեկին մի զոհ ունենար եւ այլն, չես կարծում, որ սա ինչ-որ շատ այդպես, գիտես, ինչ մակարդակի խաղամոլի են, սեկա խաղացողի, ոչ թե պոկերի մտածողությամբ, հա, քաղաքական գործունեությունը, այլ են խուժան սեկա խաղացողի առևտուր են անում ներքին լսարանի համար։ Վախերով ուզում են կառավարել։ Հա, եւ հանձնել, եւ շարունակել հանձնել, Արթուր, ես միայն դա եմ մտածում։ Դե քանի որ սկսեցինք խոսել այս արդեն այդ Ադրբեջանի հարցով, փաստորեն մեջլիսի ընտրությունները իրանց նշանակվեց սեպտեմբերին, ընտրությունները շատ հետաքրքիր ընտրություններից առաջ, հուլիսի 1-ից, այսօրվանից, Ադրբեջանում պարզվում է պետական գներ են բենզինի վրա, դեղերի վրա, կոմունալ ծառայությունները, տրանսպորտը, մեր նման ազատականացված չի, որ Երևանից Սևան մի գինա, Երևանից տարբեր կազմակերպություններ չեն ծառայություններ մատուցում, իրանց մոտ պետական հստակ գներա, ու երեք կառավարությունը ուրեմն որոշեց, որ 20%-ով էժանացավ բենզինը ժողովրդի համար ընտրություններից առաջ, աղբահանության վճարները ևս էժանացել են ամբողջ բնակության համար, միջքաղաքային տրանսպորտի սակագները մի քիչ թանկացել են, ու քաղաքային տրանսպորտը իրանց մոտ թանկացել է ու դարել է մոտ 100 դրամ, այսինքն իրանց մոտ շատ էժաներ, քան մեր 100-ը։ Հիմա մեր մոտ ԿՊԱ-ականները ուզում են սարքեն 300-350 սեպտեմբերին, բայց վախենալով ժողովրդի ըմբոստությունից, սա ոնց որ հետաձգում են մինչև հունվարի 1-ը։ Երևանի տրանսպորտը ԿՊ-ն վախենում է թանկացնել սեպտեմբերի 1-ից, որովհետև սեպտեմբերը իրոք թեժ ամիս է միշտ պայքարների, ժողովրդը արդեն թարմացած, արցակուրտից գալիս է, հետո շատ ցուրտ չի, իսկ հունվարին արդեն ծրտերը ընկնում են, եղանակ, ահա, մինչև օրինակ նոյեմբերի կես կարելի է շատ նորմալ պայքարել։ Ուրեմն Ադրբեջանը անում է ոնց որ ընտրակաշարտներ այդ իր ժողովրդին հանգստացնելու համար։ Շատ կարևոր մի բան, հայկական լրատվականները, ընդհանրապես ես մի քանի անգամ ասել եմ, դրանք ուղղորդված լրատվականներ են, եւ Հայաստանում համոզված են, որ չկա ազատ մամուլ, որովհետեւ այդ մամուլը վերահսկվում է ընդդիմության եւ այդ տարբեր բիզնես խմբերի կողմից, ու մարդկանց թույլ չի տրվում գնալ հարցազրույցների հեռուստաեթերներ, չեն կանչում, օրինակ Ազատության ռադիոկայանը շատ մարդկանց չի կանչում հարցազրույցի, հեռուստաընկերություններով նույն մարդիկ են անընդհատ խոսում, այլակարծություն չկա, այսինքն մենք ապրում ենք Բրեժնևյան ժամանակներ հայկական մամուլում։ Ես օրինակ ասեցի, որ օրինակ իմ պահով 2020 թվականներից ինձ զգուշացվեց, որ դու այլևս չես տպվելու որևիցե թերթում, ու մինչ օրս իրոք որևիցե թերթ իմ որևիցե հոտված չի արտատպում, բայց օրինակ կան մարդիկ, որոնց որ
Մեկ լայք, երկու լայք հավաքող մարդիկ տպում են բազմաթիվ թերթերում, բազմաթիվ։ Ես Բայց էլ եմ խնդիրը դա նկատել։ չի։ Ես նպատակ չունեմ ինչ որ արտատպել, տպել, որովհետև դա նաև խնդիրներ է առաջացնում որոշ դեպքերում։ Դրանից շարից փորձանքից հեռու։ Զաքիր Հասանովը, պաշտպանության նախարար Ադրբեջանի, շատ կոշտ հայտարարություններ արել չորեքշաբթի օրը։ Նա ուրեմն ասել է հետևյալը. սրա մասին ուրեմն հայկական ոչ մի մամուլ չի գրել, ու որպեսի մեր լսողները իմանան, ես դա ասում եմ։ Նա երկու հեռուստաընկերության ուրեմն հարցազրույց է տվել ու ասել է, որ 44 օրյա պատերազմի ընթացքում հայկական զորքերը 15-18 հազար մարդ շրջապատման մեջ էին ընկել, ու ես սպասում էի հրամանի, որ ոչնչացնեմ դրանց բոլորին, 15-18 հազար մարդ ոչնչացնեմ, սակայն Իլհամ Ալիևը մարդասիրություն է ոնց որ արտահայտել, ու դրա պատճառով, որ մենք չոչնչացնենք այդ 18,000 զինվորականներին, ասում է Հայաստանը շատ արագ կապիտուլացիա ստորագրեց նոյեմբերի 9-ի 8-ի 10-ի գիշերը, ու հանեց զորքերը Ադրբեջանի տարածքից, բայց Հայաստանը շարունակեց թաքուն զինել Ղարաբաղի հայությանը, ու մենք ստիպված 23 թվի սեպտեմբեր 19-ին 20-ին 24 ժամանոց օպերացիան անցկացրել, որի արդյունքում հայաթափվեց ամբողջ Արցախը։ Ու Հասանովը, այդ Զաքիր Հասանովը ասում է, որ Երևանը պայմանավորվածությունների չի գնացել 91 թվից մինչև 20 թիվ։ Նրանք պատրաստ չէին պայմանավորվածությունների, ու իրանք նաև պայմանավորվածությունները միշտ խախտել են 20-ից 23 թվականին, ու ես ասում ապնդում եմ, որ Հայաստանը այսօր էլ որևիցե պայմանագիր, որ խախտի, կնքի, չի կատարելու։ Պատմությունը, ասում եմ, մեր ոտ 33-ամյա պատմությունը հայերի հետ ապացուցում է, որ նրանք խոսքի տեր չեն պայմանագրերի մեջ, ու ասում է Հայաստանը հրաժարվում է սահմանադրությունը փոխի, այնտեղ տարածքային պահանջներ կան Ադրբեջանին, Թուրքիային ցեղասպանության մասով, ու Հայաստանում գործում է Արցախի ներկայացություն Շահրամանյանի գլխավորությամբ, որը որ մենք իրանք լուրջ են ընդունում դա, էլի իրենք դա լուրջ են ընդունում Հայաստանի պարլամենտում ընդդիմադիրների սեղաններին Արցախի դրոշն է դրած, այսինքն պետական քաղաքական մակարդակով Հայաստանը չի հրաժարվել այդ նկարտումներից, Զաքիր Հասանովն ասում, ու մենք ստիպված ենք լինելու դեմոնտաժ անենք Հայաստանի պետականությունը, դեմոնտաժ։ Ոնց չեն լսել Հայաստանի արտաքին գործերում այս խոսքերը նրա, ոնց չեն լսել Հայաստանի պաշտպանության նախարարությունում այս խոսքերը, ոնց չեն լսել ԿՊԱ-ական պատգամավորները այս խոսքերը, երբ որ նրանք ամեն մի ծառի տակի ընդդիմադիրի կամայական մի հատ ժպիտ կամ ծիծաղի արձագանքում են իրենց հազարավոր Telegram-յան ալիքներով։ Լսել են։ Պետություն կա Հայաստանում, թե չկա, ես չեմ ասում։ Լսել են։ Դրան ով է պատասխանելու, Ղազարյան Արտուրը պետք է պատասխանի, Զաքիր Հասանովին, թե այո, պետական կառույցներ չկան այստեղ։ Չկան, լսել են, նրանք բոլորը լսել են, ես ուրիշ բան եմ ենթադրում, դու պատմում էիր, ասում էիր, իսկ ես հասկանում էի հետևյալը, որ էլի մի անգամ, եւս մեկ անգամ համոզվում ենք, որ փաստորեն սրանք դառնում են, որովհետև վերջին հաշվով սուտ է Հայաստանի իր բոլոր պայմանավորվածությունները, պայմանագրերը հավատարմորեն կատարել է, միայն թեկուզ 20 թվականի նոյեմբերի 10-ի համաձայնագիրը, եթե նայես առաջին 8-ը եւ 9-րդ կետի կեսը արդեն կատարել, այսինքն այնտեղ չկատարած պայմանագիր, բան, պայման չկա։ Ես ենթադրում եմ, որ գիտես, հիմա կարող է շատ այսպես պրիմիտիվ ձևով ստացվի, բայց կարծես թե սրանք ալիբի են դառնում Նիկոլի համար։
Նիկոլի հետագա երկիրը հանձնելու համար սա սրանք դառնում են Նիկոլի ալիբիները, որպեսզի Նիկոլը ասի, որ այ հիմա մեզ դեմոնտաժ, այ մենք լսեցինք, իրենք լսել են, Արթուր, ինձ թվում է իրենք միասին են կազմում այդ տեքստերը նույնիսկ։ Այսինքն այստեղ մենք ես անընդհատ այն վիճակ, գիտես ինձ զգացողությունն է, երբ մենք Հայաստանի մասին խոսում ենք, սովորաբար մենք պատկերացնում ենք, որ դա ինքնուրույն պետություն, լավ կամ վատը չէ, ինքնուրույն երկիր է, ինքնուրույն պետություն է, ուրեմն պահանջում ենք, մենք իրենցից պահանջում ենք ինքնուրույն պետության արարքներ։ Ես մի անգամ ասեցի, որ եթե մենք ճիշտ բանաձևը գտնենք Հայաստանի, բոլոր բացատրությունները դրամաբանորեն կհամապատասխանեն, որովհետև չի կարող ինքնուրույն պետությունը, ինչպես ասում ես, չլսել, չարցականքել։ Բայց եթե չի արցականքում, մենք գիտենք, որ լսում են, կարդում են, ոնց կարող է չլինի այդպիսի բան։ Բայց եթե չեն արցականքում, ուրեմն իրենք իրենց համար ալիբի է, այդ Հասանովի խոսքը այն ալիբին է, որով իրենք պիտի շարունակեն հանձնել երկիրը, որպեսզի հանկարծ դեմոնտաժը չենթարկվի Հայաստանը։ Հասկանում ես, էլի սպառնալիքների երկու կողմից են էլի։ Բայց գիտես, նրա սպառնալիքները շատ կոնկրետ հասցեներ ունեն, տեղեր ունեն, նկարագրություններ ունեն, արդեն երևի 4-5-րդ անգամ ենք ասում, նրանք Վարդենիսի Սևանի ամբողջ արևմտյան ափը, արևելյան ափին իրանք ամբողջ Սիսիանից սկսած դեպի հարավ, ամբողջ Սյունիքն են իրանք պահանջում։ Այո։ Իրանք պահանջում են վերադառնալ նախկին իրանց շրջանները։ Արդեն ասեցինք, ֆուտբոլի առաջնություններ են կազմակերպում իրանք արևմտյան Ադրբեջանի, Հայաստանի, հեռուստաընկերություն է գործում։ Իրանց ակադեմիան գրքեր է հրատարակում, ատլասներ, քարտեզներ, բազմալեզու, որտեղ Խորվիրապը, Հաղարծինը, Էջմիածնի վանքը, Լորիի ուրեմն այդ Օձունի եկեղեցին, Սիսիանի բոլոր այդ ներկայացնում են որպես իրանց նախկին ժառանգություն։ Հայերը ներկայացնում են որպես Հնդկաստանից եկած ազգ, քոչվորցեղ, որը որ եկել ու վերցրել են տանունը ու կապ չունեն որևիցե հայերի հետ։ Հիմա բայց նախորդ պահանջները իրանց սահմանադրությունը փոխել եւ հռչակագրից հրաժարվելը Բայրամովը պնդել է ու Ալիևը անցած շաբաթ ամբողջ արդեն պնդել են Օբրայանի հետ հանդիպման ժամանակ, Օբրայանին ասել են, որ առանց այդ պահանջի օրենքների մենք չենք ստորագրելու սահմանադրության խաղաղության պայմանները։ Բայրամովը հանդիպել է Վրաստանի արտաքին գործերի հետ, այնտեղ Մամուլո Ասուլիսի ժամանակ նորից առանձին հայտարարեց, որ կա խոչընդոտ ստորագրմանը, դա Հայաստանի գործող ոչ միայն սահմանադրությունն ու հռչակագիրն է, Բայրամովը այս անգամ ավելացրեց, որ նաև օրենսդրությունը, շատ օրենքներ նաև պետք է վերանայվեն։ Ու հիմա փաստորեն իրանք դա հնչեցնում են ոչ միայն իրանց լրատվականներով կամ ամուլով, միջպետական հանդիպումների ժամանակ Ամերիկայի ուրիշ արտաքին գործերի եվրոպացիների հետ անընդհատ իրանք նշում են, ու սա արդեն բարձրացել է պետական մակարդակ։ Իսկ մերոնք ձերոնց չենք տեսնում մենք։ Ձերոնց չկա։ Կներես, մի հատ երիտասարդ ծաղրացու կա, որ փոխնախարար է, ինքը բանակից փախնելու այդ շարժման արդյունքում դարավ օգնականը Միրզոյանի, հետո դարավ փոխնախարար։ Այդ տղան գնում է հանդիպում է, ասենք, արաբների հետ, հանդիպում է եվրոպաներում, ախր դուք կրթությունից սկսեցիք խոսալ, ինքը չունի դիվանագիտական կրթություն, հասկանում։ Ոչ մի կրթություն։ Դրանք գնում, ես ուղղակի ապացուցում եմ, հանգամանքը, որ Հայաստանը ճանաչեց Պաղեստինի հա ինքնուրույնությունն ու անկախությունը, որը ողջունեց, գիտես ով, դա էլ է շատ հետաքրքիր, ես Ռուսաստանի միացող այս ուժերը այնքան հետաքրքիր են, որ բոլորը
հակահրեական ինչ-որ հիստերիա կա Հայաստանում, ինձ համար շատ անհասկանալի, որտեղ հրեաների մեջ չեն կապրում, դրանք շատ քիչ են։ Բայց այս հակահրեականությունը Ռուսաստանից ժառանգած և ներմուծված ատելություն կա հրեաների նկատմամբ, Պաղեստին են ճանաչում, և դա ողջունեց Էրդողանը։ Դե տես, Ռուսաստանի մատակարարած զենքերը Ադրբեջանին ոչ մեկ չի բանանում, դատապարտում Հայաստանը։ Ադրբեջանի և Թուրքիային։ Բելարուսիայի մատակարարած զենքերը շատ, տես, ասում են չեն գնա Բելարուսիա, քո հետ ընդհանրապես ոտ չեն գնի, որևիցե պաշտոնյա չի գա Մինսկ, Փաշինյանը, չէ՞։ Նույն Իսրայելի հետ, չէ՞, ասում են ինչի էք դրոններ մատակար, բայց այդ մարդիկ իրանց ֆոտով եկել են, ասեն ձեզ էլ ենք դրոն ծախում, արդեն։ Այո, ավելին, Իսրայելը առաջարկեց գործարան դնել Հայաստանում, ստեղծել, ներդնել գործարան այդ դրոնների անօթաչուների հետ կապված։ Հայաստանը մերժեց։ Չես մերժում, և եթե մերժում ես այդ դեպքում, ինչ ես թուրքահայությանը հրավիրում ներդրումներ անելու։ Ասեմ ավելին, կան հայ գիտնականներ, հայ ռազմական գործիչներ, որոնք աշխատում են աշխարի տարբեր փակ կառույցներում, փակ գործաններում։ Դրանք առաջարկել են բազմաթիվ անգամ օգնություններ, ամենավերջին տեխնիկաների, որոնք որ ծեպլո տեսանելիության, որ վերևից տենում են զինվորներին, դա շղարշ է ստեղծում, որ չտենա քո զորքը։ Կարում են ստեղծել այնպիսի ալիքներ, որ ուրեմն խափանումներ առնում այդ թռչող սարքերի։ Դրանք բոլորը սատկած ճանճերի նման ուղղակի ընդնում են գետնին։ Շատ, շատ, կան պաշտպանիչ, շատ բարակ, այս իմ հակված ես Վերնաշապիկի հաստության պաշտպանիչներ, որ Կալաշնիկովով դու կրակում ես, որևիցե բան քեզ չի լինում։ Իրանք տենց հաստ են, սովետական ժամանակվա զրահապատվաները չեն։ Շատ, վերջին տեխնոլոգիաների կա, ինչի՞ չեք զբաղվում դրանցով, ինչի՞ չեք այդ տղաներին ներգրավում, ինչի՞ չեք կապ հաստատում այդ գործարանների հետ։ Հիմա ես ձեզ ասում եմ հետևյալ տվյալները, որը որ դուք նորից մամուլից չեք ասում։ Սերբիան, Ալիևը գնաց Սերբիա տարեսկզբին, հետո ապրիլին գնաց իրանց պաշտպանության նախարարը։ Հիմա Սերբիան Ադրբեջանին մատակարարում է $300 միլիոն ինքնագնաց, 48 հատ հրետանային համակարգեր, Նորա B52։ Դու գրել էիր դրա մասին նաև։ Հիմա այդ ասում եմ, որ լսողներն են լսել։ Երրորդ, Ադրբեջանի զինվորական, այս Նորայի մասին, որ իրանք ասում են միլիտարիզացիա է տեղ ունենում Հայաստանի, որի դեպ կրկնում է Զախարովան, կրկնում է Բայրամովը, ինչի մեր արտգործնախարարությունը չի ասում, որ Ադրբեջանը միլիտարիզացվում է, սերբերը ինչու են վաճառել $300 միլիոն ինքնագնաց Նորաներ Ադրբեջանին։ Ես չեմ ասում, դրանք ում են ծառայում, մեր արտաքին գործերի ու պաշտպանության նախարարությունը ուր է, հարց եմ տալի։ Կամ Ադրբեջանի, իսկ Ֆրանսիայից եկած կամայական մի հատ սենց ճանչ, անգամ մի հատ սենց խաղալիք տանք, որ մեր այդ պատմաբան Պապիկյանը նկարվել այդ պաշտպանության նախարարի հետ Ֆրանսիայի, տանկն էլ ասում են սա վտանգավոր տանկ է, խաղալիք տանկին, ասում են Հայաստանը դառնում է տարածաշրջանը բորբոքող, ապակայունացնող երկիրը, մենք պետք է դեմոնտաժ ենթարկենք։ Ադրբեջանի զինվորականները այսօր վերապատրաստում են Մեծ Բրիտանիայի Սենթ Հարստ ռազմական ակադեմիայում, ու դրա մասին հայտնում է Բաքվում Միացյալ Թագավորության դեսպանատունը։ Ո՞ր է Հայաստանի արձագանքը Անգլիայի դեսպանատանը, որ դուք ինչ եք ռազմականացնում Ադրբեջանին։ Հա, ո՞ր է ձեր բանը, որ նրանք բնակեցնում են այսօր արդեն, ոչ նրանք չբնակեցրած դեռ իրենց Ֆիզուլին, այո, այն մյուս 7 շրջանները առաջնակարգ բնակեցրել են ուրեմն մեր այդ Զաբուհի գյուղը, այդ
արդեն այնտեղ 400 մարդ ապրում, Շուշիում արդեն 500 մարդ ապրում, իսկ Ստեփանակերտում, որ կյանքում ադրբեջանցի չի ապրել, 3000 մարդ արդեն բերել բնակեցրել են, պետական կառույցներ են բացել, 43 հատ պետական խանութ, ձեռնարկություն են դրել, բիզնես են դրել, համասան են աշխատացնում, Արցախի համասանը, պետական համասանը Արցախի արդեն ադրբեջանցներն հաճախում ուսանող։ Որևիցե այդ ազգային այդ չիստկաները, որ արել են, ով է դրա մասին խոսում, միայն խոսած վերջի մի ամսում ամերիկացի փոխնախագահան Մինսկի խմբի, որ ասեց հայերը պետք է վերադառնան Արցախ, ոչ Ռուսաստանի արտգործնախարարությունից, ոչ Հայաստանի արտգործնախարարությունից, ոչ մեկ ձեն չեն հանում, այլ ով պետք է զբաղվի այդ արցախցիների հարցով, երբ որ արցախցիները արդեն 20300 հոգի հեռացել է Հայաստանից։ Եթե բալանսը նայում ենք հեռացածների ու վերադարձածների, 20% արցախցիները արդեն Հայաստանում չի։ 100000-ից արդեն 20%-ը սեպտեմբերից մինչև այսօր արդեն չկան այդ մարդիկ։ Ռուսաստան։ Դե ուրիշ ճանապարհ չկա, որովհետև իրանց անձնագիր չեն տվել։ Հիմա երկրորդ պահը, դատում են Արցախի ուրեմն զինվորականներին, գեներալներին, քաղաքապետերին, օրինակ Ստեփանակերտի ու Մարտակերտի քաղաքապետերին դատում են, ինչ եք ձուք ձեր ծառայողական մեքենան վերել Հայաստան, գողացել եք, դուք պիտի թողեք Ադրբեջանում դա, ինչ եք տեղափոխել։ Կամ Շահրամանյանին են ինչ-որ բաներ առաջադրում։ Հիմա հարց եմ տալի, այդ մարդիկ դուք ճանաչել եք այդ տարածքը Ադրբեջան, չէ՞, այդ մարդիկ Ադրբեջան ու չեք ճանաչել Հայաստանի քաղաքացի, չէ՞, նրանց անձնագիրը ասում եք դուք հդպտի ընդունեք քաղաքացություն հայկական, բա դուք էդ ինչ օրենքով եք դատում այդ մարդկանց, Հայաստանի օրենքներով դուք ինչ իրավունք ունեք Ստեփանակերտի քաղաքապետին կամ Մարտակերտի քաղաքապետին կամ Շահրամանյանին ինչ իրավունքով եք դուք կանչում, հարցաքննում։ Սպասիր, դա անում է Հայաստանը հայկական Հայաստանի դատախազությունը, Հայաստանի քնչական մարմինները։ Եթե դուք համարում եք իրանք Ադրբեջանի քաղաքացի են, Ադրբեջանի քաղաքացին դիցուք, այնտեղ ինչ որ գործունեություն ավարտել, դու ի՞նչ գործ ունես այդ գործունեության մեջ խառնվում ու սրանց տեղ Հայաստանի օրենքով դատում ես, նրանք կողմնորոշվեք։ Եթե դու ճանաչել ես Ադրբեջան, այո, դատելու իրավունք չունես Հայաստանը։ Ճիշտ, կարող ես լավագույն երկու հանձնել։ Եթե դու դատում ես, նշանակում է սրանք քաղաքացիներ են, ունտեղ գործել է Հայաստանի օրենքները։ Այո։ Էլ չեմ ասում Շահրամանյանը այդ իր սխալ թեզը շարունակում ապնդել, ես չգիտեմ ինքը ոնց որ հատուկ ապնդում այդ թեզը, որ Հայաստանի բանակը եղել է Արցախում, Հայաստանի բանակը եղել է Արցախում, սրանից չգիտեմ հակահայ հայտարարություն ուղղակի ես չեմ պատկերացնում, որ ով կարա անի։ Մեր 30-ամյա քաղաքականություն եղել է, որ ընդեղ Արցախի պաշտպանության բանակն է, Արցախի կամավորներն են, Հայաստանից ընդեղ կամավորներ են գրում, այս մարդը պետական բանով ասում է Հայաստանի բանակն է եղել այդտեղ, հիմա բաղը մյուս օրը, որ միջազգային դատարան եղավ, ասել են Շահրամանյանը, իրանց պետական նախարարը, վկայություն ա տվել, վկայություն ա տվել, որ Հայաստանի բանակը տեղ է, Հայաստանը պետք է պատասխան տա, չմտածված քաոտիկ այնքան հիմար բաներ են անում ի վնաս մեր երկրի, ես զարմանում եմ այդ Հայաստան Արցախի պաշտոնյաների վրա, որ իրանք չեն բարձրացնում այս հարցերը, այդ խառնաշփոթը օրենսդրական գոնը իրանք պիտի դնեն, որովհետև ուրիշ բան էլ կա, Արթուր, դու մոռանում ես նաև, ես հասկանում եմ դու ինչի դեմ ես զայրանում, ես էլ եմ դրա դեմ զայրանում, բայց մենք մոռանում ենք, որ իսկապես 30 տարի հայ զինվորները, ես ինքս իմ միջավայրում դեպլեցում կան, գնում էին ծառայության, ծառայում էին Քելբաջար, ենթադրենք Արցախ էին ուղարկում այս զինվորներին եւ այլն, ես ենթադրում եմ, որ չի նշանակում, որ Շահրամանյանը իդիոտ չի, որովհետև հիմա այն պահը չի, որ դու խոսես, եթե դու այն ժամանակ
ձայն չես անել ու չես ասել ներողություն, բայց Արցախը ինքնուրույն հանրապետություն է, մի ուղարկեք ձեր զինվորների ընդհանրենք, մենք մեր պաշտպանության բանակ ունենք, որտեղ հայ զինվորներին ուղարկում էին ծառայության։ Բայց ամբողջ խնդիրը, գիտես, էլի գալիս հանգում ենք նրան, որ երբ դու ճանաչում ես Արցախը որպես Ադրբեջանի մաս, այդտեղ ինչ էլ ասես և ինչպես էլ ասես, այո, պիտի մի հատ հիմար Շահրամանյան հայտնվի, որ անպայման Հայաստանի դեմ վկայություն տա, այսինքն սա են դասական, կլասիկ, դետեկտիվ, ամենապրիմիտիվ, հա, ժանրի, բանն այն, որ հիմար վկայություն ես, դարձ իբրև թե ճշմարտությունն ես ասում, փոխանակ ասելու, որ ներողություն, երբ որ հայկական զինվորները, հայ զինվորները գնում էին Ղարաբաղ ծառայելու, բանն այն էր, որ Հայաստան է, Ղարաբաղը Հայաստան է, բայց Հայաստան չեն ճանաչել Ղարաբաղը։ Ուրեմն ասեմ, իրանք ճանաչել են հետո Ադրբեջան, Արթուր, իրենք ստեղծել են այս շիլան, եւ իրենք չեն կոմիսարիատներում այդ երեխեքը ստորագրում են, որ մենք կամավոր ենք գնում Արցախ։ Այդ ուրիշ բան։ Բայց նրանք պարտադիր ֆորմալությունը հաստատ ֆորմալությունը պահպանված է եղել, պահպանված է։ Ու որևիցե բից այդ պահով չի եղել, բայց սա եկել է ոչ միայն լուծարման պայմանագիրը կնքել ուրեմն Արցախի, որ իրավունքը չուներ Արցախի սահմանից։ Այդ մեկ SSP-ս, ես ուղղակի Արցախի հարցով կուզենայի մի բան ուղղակի ավելացնել, որ քննարկումների ժամանակ ընդհանրապես չի արձարծվում։ Շատ են ասում, դե բոլորը արդեն գիտեն, շատ է խոսվել, որ Ադրբեջանը իրեն ճանաչել է 18 թվի մուսաֆատական Ադրբեջանի իրավահաջորդ։ Սակայն, ուրեմն 2020 թվի դեկտեմբերի 1-ի ազգերի լիգայի 2 որոշում կա, որը 1920 ազգերի լիգայի, երբ որ Ադրբեջանը դիմել է, որ մեզ ճանաչեք մեր այսպիսի տարածքով անկախ պետություն, ազգերի լիգան 2 մեկնաբանությամբ մերժել է այդ հայտը Ադրբեջանի։ Առաջինը նրանք ասել են, որ Ադրբեջան անունով երբևիցե պետություն չի եղել այս տարածքում, եղել է Պարսկաստանում, դուք յուրացնում եք այդ անունը եւ ազգության տեսակետից եւ երկրի, դա անթույլատրելի է։ Ու երկրորդը, դուք չունեք հստակ սահմաններ, որը որ ընդունում են ձեր հարևանները։ Ղարաբաղը այդ ամբողջ անցուդարձի ժամանակ 18-ից 20 թվերին համագումարներ ա եղել, արել 7 համագումար են արել Արցախում, ու ոչ միայն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածք, այլ նաև Հյուսիսային Արցախի հետ 7 շրջաններ, այնտեղ կար հայկական շրջաններ, որոնք որտեղ ավելի շատ հայեր ապրում, քան Լղիմում։ Ու ցավոք սրտի հենց Ղարաբաղցիք իրանց Լղիմի ժամանակ շատ հաճախ հենց չէին էլ հիշում այդ Հյուսիսային Արցախի հայությանը։ Ու հիմա որ իրանց Հայաստանում արդեն չեն հիշում, որ որպես Լեռնային Ղարաբաղ ենք հանուն մարզ, ուրեմն իրանց մեղքն էլ կատեղ, որ իրանք էլ այն ժամանակ չէին հիշում Հյուսիսային Արցախի ամբողջ հայությանը, որովհետև սա հայերի պրոբլեմն է, հայերի խնդիրն է, որ մեկը մյուս, իրանք իրանց սեփական տարածքները չեն ճանաչում, դուք մենք չենք, դուք հայ չեք, Հայաստան չեք, դուք Ղարաբաղ չեք, դուք հիմա սրանք ասում են, դուք Հայաստան չեք, դուք Ադրբեջան եք, այսինքն սպառակտում է գնում ազգի։ ՄԱԿ-ը ազգերի լիգան այդ 2 որոշումով մերժել է, ու Ադրբեջանը մնացել է առանց ճանաչված սահման ու առանց ճանաչված պետություն։ Հիմա երբ որ նրանք հայտարարել են, որ մենք այն տարվա մուսաֆատականը, սա ուղղակի մի հատ գտածոյա մեր համար։ Իսկ որը չենք օգտագործում։ Մենք Փարիզի կոնֆերանսին Լեռնային Ղարաբաղի այդ ամբողջ այդ հայկական շրջաններով, Նախիջևանով, շատ մեծ տարածքներով Փարիզի կոնֆերանսին քարտեզները դա դրած ա եղել։ Ուղղակի
դեկտեմբերի 1-ի այդ 2-ին արդեն խորհրդայնացումն է տեղ ունեցել Հայաստանի Ադրբեջանի ու ազգերի լիգայի այդ որոշումը, որը զուգահեռ 1 օր տարբերությամբ տեղ ունեցել, այդտեղ արդեն պատմաբանները պետք է խոսան, ինչա ստացվում, ինչա լինում։ Ու հիմա Նիկոլ Փաշինյանը առաջի անգամ պատմության մեջ փորձում է Հայաստանի ու Ադրբեջանի սահմանները ճանաչի։ Ի վնաս Հայաստանի։ Հա։ Խորհրդայնության ադմինիստրատիվ սահմանները չի կարելի դիտել սահման։ Այսինքն ինքը նույնիսկ ես ինձ համար ինքը իրավունք ունի ճանաչել սահմանը։ Ինքը իրավունք ունի եւ այստեղ օրինակ Հայաստանում կան նժդեհականներ, չէ՞։ Ենթադրենք նույն ՀՀԿ-ն Սերժ Սարգսյանը բան իրենց համարում էին նժդեի հետևորդներ եւ այլն։ ՀՀԿ-ն էլ չի խոսում այդ թեմայով։ Ինձ դա է հետաքրքիր, որ փաստորեն այս րոպեին եւ դու գիտես 20 թվականից 2020 թվականից դու տեսել ես 9-րդ կետը, որ Սյունիքը հանձնում է։ Այսինքն այն շրջանները, որ նժդեհը, իսկ նժդեհը երկու ֆրոնտով էր, երկու ճակատով էր պայքարում, կարմիր բանակի դեմ եւ թուրքական կանոնավոր բանակի դեմ։ Ու նժդեհականները այսօր այդ մասին էլ չեն խոսում։ Այսինքն իրենց համար կարևոր, ավելի կարևոր են մանդատներ պահելը։ Մանդատներ պահելը, հա։ Ու վերջի թեման, որ այսօր կուզենայի խոսենք։ Հայաստանում կար տենց էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, որին վերջերս ազատեցին գործերից, որ քրեական գործի շրջանակում մարտ ամսին ընդեր ինչ-որ տենդեր էր հայտարարվել, իրեն տեղակալին, այդ տենդերի մասնակից կազմակերպությունների եւ այլն բոլորին կալանավորել էին, որոշներին տան կալանք էին տվել եւ այլն, ինչեր տեղ ունեցել, ուրեմն էկոնոմիկայի նախարարությունը հայտարարել էր մրցույթ, որպեսի ծրագիր գրվի, համակարգի ծրագիր, համակարգ, որը ինչ-որ հաշվառումներ պետք անի, մասնակցել են երկու կազմակերպություն ու տարբեր գներ էր առաջարկել դրանք, մեկը առաջարկել է մոտավորապես 100 միլիոն դրամ, այլ մյուսը 400 միլիոն դրամ։ Քերոբյանը, ուրեմն նախարարությունը ոնց որ որոշում է կայացրել, որ հաղթողը այդ 400 միլիոնը, այլ մյուս մասնակիցը դիմելա դատարան ու հաղթելա, որ մրցույթը ոչ արդարամիտ չի, արդարացի չի, մրցույթ չի եղել, կեղծիկներ են եղել, դատանը որոշելա, որ ճանաչել հաղթող այդ 100 միլիոն առաջարկող այդ կազմակերպությանը, որը ունի փորձ տենդերների մասնակցության։ Ու պետք է իրան գումար հատկացնեն 100 միլիոն, որ ինչ որ կանխավճար, որ սկսեն աշխատանքները, ու չի հատկացվել կառավարությունը գումար։ Իրականում ոչ գումար են հատկացրել, ոչ գումար է տեղ, բայց ուղղակի սենս տենդերային վիճակ ա եղել ու ԱԾ-ն սկսում է հետաքրքրվել այդ Քերոբյանի նախարարությունով հունվարից սկսած։ Քերոբյանը պատմում է, որ մեզնով սկսել են հետաքրքրվել հունվար ամսից, մինչև տենդերը եղել է օգոստոսին անցյալ տարի։ 8 ամիս ուրեմն սրանց հետևել են աշխատողներին, անցու դարձը, խոսակցությունները եւ այն վերը։ Այս տարի մարտին ուրեմն սա հավաքել են, համակարգիչները եկել փակել էին նախարարությունը, իրան ձերբակալեցին, տարան ու իրեն ձերբակալելուց նախորդ օրը Փաշինյանի օգնականը այդ Հարությունյան Արայիկը կանչում է, ասում է դու պետքա դիմում գրես, ազատվես։ Դա արվում է նրա համար, որ ինքը ոչ նախարարի ստատուսով ձերբակալվի։ Հասկացա։ Ես Քերոբյանը ասում է, ես դիմում չեմ գրելու, դուք ինքներդ ազատ եք ինձ։ Հա, այդ Արայիկ Հարությունյանը ասում է, վсё, ազատում ենք ուրեմն քեզ, դու նախարար ես, հաջորդ օրը գալիս են փողոցները փակում են, այդ իմ հին օֆիսի մոտ էր։ Փակում են իր այդ տեղակալին, այդ աղջիկան ձերբակալում են, այդ աղջիկն էլ Մոսկվայի համասարանում սովորած աղջիկա, որը ավարտել է այդ բուհը ու բերել են ստեղ սփյուռքահայերի ինչ-որ ծրագիր կա,
Արիտուն թե ինչ։ Սուրքարին բերում են, բայց այդ արիտունը չգիտես Ռուսաստանի մենակ այդ ավարտածներն ա վերաբերում, բերում են ու միանգամից էլ փոխնախարար, վարչության պետ, նախարարի տեղակալ, այդ տենց նույնը պեկում ա տեղ ունեցել, ու այս աղջկան բերում են այդտեղ, նշանակում են փոխնախարար։ Հիմա այս ժամանակը անցել ա, բոլորին ազատել են, այդ փոխնախարարները ընդունել են իրանց մեղքը, որ տենդերը եղել ա ոչ արդա, ազատվել են, ու այդ փոխնախարարը Ռուսաստանից եկած միանգամից գնացել ա Նիդերլանդներ ամուսնու մոտ, այսինքն Հայաստանը ոնց որ տրամպլին էր դեսպանատների Հոլանդիայի, որովհետև Ռուսաստանում բլոկ ա եղած դեսպանատները, սանկցիաները, գնացել ա արդեն Նիդերլանդներ, հիմա ես Քերոբյանը ինտերվյու ա տալի, բան, ու տեսեք, բայց որպեսի հասկանաք ով ա Քերոբյանը, ինքը Էմ Պաշտոնյանը, որը ստանձնել ա էկոնոմիկայի նախարարի պաշտոնը 20 թվի նոյեմբերին, պատերազմից հետո, երբ որ Նիկոլը բունկերից փախած, ոչ մեկ Նիկոլին անգամ ձեռք չէր բարևում, այս տղեն գնացել ա Նիկոլի հետ համաձայնել ա այդ ժամանակ համագործակցի, իսկ Նիկոլին որևիցե խնդիր չկա սենց մարդկանց, որոնք որ կապ չունեն իրանց հետ, վերցնել ու հետո ժերտվա տալ, որը որ հետո ինքը արեց, ու Քերոբյան Վահանը դա պետք ա հասկանա, որ իրանց Նիկոլը հենց վերջում ժերտվա էլ տվեց, որ ոնց որ չուժոյի, ինքը իրա կուսակցության անդամ էլ չի եղել, բայց ես տղայի տրամաբանությունը է նայել, ինքը շատ հայտարարություններ է անում իր հարցազրույցների մեջ, որ հետո 1-2 շաբաթ քննարկման առիթ էր դառնում, ասենք 4 նավահանգի ստեղծենք Գյումրիում, հիշում եմ, հա, բայց այդ ինչ էր նշանակում 4 նավահանգի, նավերը գալիս են գտնանում փողոցներ, 4 նավահանգի ստեղծենք Գյումրիում, ու ինքը տենց ստեղծեց այդ ոնց որ ինքը իմ ասում ա այդ ծրագիրը բաց դու, այդ ծրագիր ուրեմն ինքը որպեսի հիմնավորում այդ ծրագրի գնի, տեսեք ինչ ասում, ասում ա հա ծրագիրը 400 միլիոն ա, որով հետև այդ ծրագրի միջոցով տրիլիոնավոր դրամներ էին շրջանառվելու, դրա համար ինքը կարար էր ներ 400 միլիոնը, ես Հայաստանում ստեղծել եմ բանկային ծրագրեր, հաշվապահական ծրագրեր, բիզնես ծրագրեր, որոնք այսօր Հայաստանի շուկայում գերակա դիրք ունեն, ես այդ ծրագրերի ճարտարապետն եմ, այդ ծրագրերով դոլարներ ա հոսում, 100 միլիոնավոր մարդկանց տվյալներ ա գնում գալի, հոսքեր, առաջի անգամ եմ լսում, որ այդ ծրագրով մուտքագրված գումարը որոշի ծրագրի գին, դա աբսուրդ ա ուղղակի, ու է տենց մարդը աշխատում ա նախարար, հայտարարություն ա ուղղակի, ու ես հասկացա, որ ասի լրիվ բան ա, բայց ինքը հետաքրքիր ընդեղ բաներ ասեց, որ ԱԱԾ-ից ինձ ստիպում էին, ԱԱԾ-ի նախագահ Աբազյանը ստիպում էր մարդ ընդունեի աշխատանքի էկոնոմիկայի նախարարություն, ես մերժել եմ, չեմ ընդունել մարդ, դրա համար թարսվել ա ԱԱԾ-ն ինձ հետ, ես ուզում եմ, հա, ծրագրեր էի ուզում մեծ անեի գլոբալ տնտեսության համար, Մհեր Գրիգորյանն էր խանգարում, այն մյուս փոխվարչապետն էր խանգարում, բայց ինքը իրա սեփական որևիցե մեղք, որ տենց աբսուրդ մտքեր, աբսուրդ ժամանակ, ոնց ես դու համագործակցել, համաձայնվել համագործակցել Նիկոլի հետ, դրա մասին բարդ չի ասում, բայց սա թող լինի դաս, Վահան Քերոբյանը լինի դաս բոլոր նրանց համար, ովքեր համագործակցում են Նիկոլի հետ, ովքեր այսօր շատ կառույցների ղեկավարներ կան, որոնք ձերբակալված են, հենց իրա նման, որոնց ուղղակի սարքել են Կազյոլ Ատկուշենյա, Քաղաքացիական նոխազներ են, բայց դա գիտես, էլի վերադառնալով ես պարանոյայով չեմ տարապում, բայց ես նկատում եմ, որ գրեթե նույն վիճակն է, ինչ որ Ռուսաստանում,
Չէ, գեներալներ են ձեր փակալում, հենց հիմնարկներից, հենց պաշտպանության նախարարի փոխտեղակալ են ձեր փակալում, տեղափոխություններ են անում, մեկին պաշտոնից ազատում են ձեր փակալում, հետո անհետ կորում այդ մարդու մասին, այլ ոչինչ չենք լսում եւ այլն։ Այսինքն սկսել են ճիշտ ստալինական շրջանի իրենք իրենց արդեն գլանի մեջ իրենք իրենց են ուտում։ Նիկոլը պիտի նույն բանը անի։ Նիկոլը սկսեց կարծեմ Դավիթ Սանասարյանից։ Ես հիշում եմ, թե ինչպես Դավիթ Սանասարյանը սկսեց, որովհետև Դավիթը իրանց թիմի մարդ չէր։ Դրա համար չպիտի գնալ։ Իմիջայից էս նույն բանով, տենդենցով տարապում են ԱԺԲ, ՄԱԺԲ, այնտեղ այդ խզմալյան բան, դրանց բոլորին թվում է, որ եթե հիմա իրենք կպնեն Նիկոլին, ինչ որ բան պոկեն, իրեն չեն դիտակցում, որ նախ իհարկե ամոթ է այդ մարդու հետ աշխատել։ Չես կարող, ուղղակի չես կարող։ Հիմա կպնում են Սրբազանին։ Ես հասկանում եմ, երբ դու որտեղ քաղաքական ուժը պիտի իշխանության ձգտի Արթուր, եւ դրա մեջ ամոթալի ոչինչ չկա, որպես կանոն Հայաստանում մի տենդենց կա, որ ասում են, այդպես միտում կա, ասում են, իշխանություն է ուզում։ Դա դրան վերագրելով բացասական իմաստ տալով։ Իսկ ես գիտեմ, որ դրանք բոլորը ոչ թե իշխանություն են ուզում, դժբախտաբար դրանք բոլորը իշխանություն չեն ուզում, ուզում են պաշտոն։ Այդ տենց Քերոփյանի նման կգնան, մի քիչ կուտեն, որովհետև հասկանալի է, չէ՞, որ այնտեղ կորոշակ կա։ Ինքը կարող է ճուտի էլ, գիտես, հնարավոր է, որ ճուտի էլ, բայց իրան այնտեղ ուղղակի օգտագործում են որպես մայրիկ լաբիցիա։ Ինձ թվում է, որ նրան թույլ են տալիս մի քիչ ուտել։ Գիտես, այդ ախորժակը բացվում է, ու սկսում են արդեն անել, այն ինչ որ չի կարելի անել։ Ես նույնիսկ չեմ բացառում, որ նույն կառավարությունը ինքն է հուշել Քերոփյանին, որ չէ, այն 400-ին վերցու, բայց կարող է դա լինել, չէ, եւ ինքը չի կարող հետո ապացուցել, որ անձնական խոսակցությունների ժամանակ նույն ասենք թե Մհերինչյանը ասելա, գիտես, այդ տենդերի ժամանակ թողեն 400 միլիոն անոցը շահի, ոչ ոք չգիտի ինչ են որոշում։ Գիտես, շատ օբյեկտիվ կարա լինի, որ թանկ ծրագիրը ավելի ֆունկցիոնալ է, ավելի շատ գործառույթներ անում, ավելի շատ հարուստ մեջը կա օպերացիաներ անելու տարբերակներ, եթե դու կարաս նկարագրես պահանջներ, որ ծրագիրը թանկ ստացվի։ Այո։ Նայած թե դու ինչ պահանջներ ես նկարագրում, այն ծրագիր ու այն ծրագիրը պետքա այդ պահանջները իրականացնեն։ Ծավալը գինը որոշումա, թե ինչ ֆունկցիաներ պետքա իրականացնի այդ ծրագիրը։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչ պահանջներ ա դրել այդ երկու ծրագրի միջև, բայց գինը որոշել շրջանառությունից ծրագրի հետ, այդ նույնը ոչ կալկուլատորով հաշվես 1 միլիոն դոլար ու սկսես այդ կալկուլատորը վաճառել 1000 դոլարով։ Այս բան ոնց է լինում։ Չէ, շատ բան զարմանալի բաներ էր ասում։ Այսպես նու վիզաների մասին էլի Միրզոյանը հանդիպել անցյալ շաբաթ էլի Բորելի հետ, ու արդեն երևի 1000-երորդ անգամ ասել են, որ մենք կսկսենք երկխոսություն Շենգեն վիզաների ազատականացման համար։ Արդեն 6 տարի ամեն հանդիպման մախ սրանք որպես ձեռբերում նշում են կսկսենք երկխոսություն վիզաների ազատականացման համար։ Ուրեմն ես խնդրում եմ Արադ Միրզոյանին, այդ վիզաների թեման էլ երկխոսության մասին չխոսա էլ։ Մեզ պետք չի վիզաների ազատականացում, որովհետև անգամ այն համաձայնագրերը, որ կնքված են Եվրոպայի հետ, այսօր չի գործում։ Դուք այդ համաձայնագրերին ծանոթ էլ չեք, թե ինչ փաստաթղթեր պետք է ներկայացվի, դուք ծանոթ չեք կրթական համագործակցությանը այդ Եվրոպայի հետ, որ կնքել է հենց Սերժը, որևիցե բուհական փոխհամագործակցություն չի կատարվում այսօր, դուք գոնե դրանք կատարեք, դրանք կատարեք, ընդամենը դրանք կատարեք։ Այդ վիզաների մասին այդ խոսակցությունները ես ենթադրում եմ, որ Արարատ Միրզոյանը անընդհատ թարմացնում է, որովհետև մարդիկ հետաքրքրված են, գիտես, շահագրգռված են, եւ ինքան անընդհատ ուզում է այդպես շոյել ձեր ականջը, իրականում դե 6 տարի նույն բանը շոյելով չի լինում, էլի։ Իրականում մի փաստաթուղթ կա, այդ փաստաթուղթը, որը ստորագրել է Սերժ Սարգսյանը 17 թվականին, դու կարող ես դա չեղյալ համարել, բայց դրանից առաջ ուրիշ քայլ ունես անելու, Արթուր։ Իրենք անընդհատ գալիս կանգնում են այդ
այսինքն մենք գիտենք, որ չեն էլ ուզում ճշտել 2013 թվականին կնքած ԵԱՏՄ անդամակցելու մասին այդ փաստաթղթով, դրանից հետո ինչ որ կնքվելա պայմանավորված է այդ փաստաթղթի, մի քանի դու այդ համաձայնագրից չես հրաժարվել, ԵԱՏՄ-ի մեջ ես մնում, որքան ուզում են ասեն Նիկոլ Արևմուտքի, հա, թիկունքին Արևմուտքին, չէ, այս պահին Արևմուտքը Նիկոլին ընկալում է, ես սա ասում եմ որպես Ֆրանսիայի մեջ քաղաքական գործունեություն ունեցող մարդ, Նիկոլին որևէ շրջանակ, հրապարակախոսական, լրագրական, չգիտեմ, մամուլի, քաղաքական, ոչ մի շրջանակ չի ընկալում որպես այլ, քան Լուկաշենկո 2. Եվ Հայաստանն էլ բոլորովին հետաքրքիր չի այդ առումով Արևմուտքին, ինչու, ոչ թե որտեղ հետաքրքիր չի, մենք ասում են, մենք հայերս շատ լավ մասնագետներ ունենք, ֆրանսացիներն էլ շատ լավ մասնագետ, բոլորովին հասկանում ես խաղալ նրա վրա, որ մեզ նման չկա, մենք յուրահատուկ ենք, մենք այդպես յուրահատուկ ամբողջ 80-100 միլիոն ժողովուրդ կա այս երկրում, կգտնեն, չեն գտնի, կգնան Կանադայից կբերեն, կգնան Միացյալ Նահանգներ, այսինքն շուկա կա, մասնագետների շուկա կա, բայց որպեսզի դու հետաքրքիր լինես Արևմուտքին, դու պիտի իր հետ համաձայնագիր կնքես, եւ դա չի նշանակում, սովորաբար վախեցնում են, որ իսկույն բարքերը կփոխվեն, նույն բարքերն են, հիմա ասում ես, չէ, այն բարքերից, որոնցից իրենք վախենում են, ռուսները բերել են, Վերեն ու Ֆրանսիան այս շաբաթ փաստորեն տրամադրեց 75 միլիոն եվրո Հայաստանի բյուջեի պակասորդը լրացնելու համար։ Բայց ոչ մեկ միջև մա չէր խոսում, որ Հայաստանի բյուջեն պակասորդ կար։ Իրոք, իրանք ասում են փող կա, բայց մենք չենք կարում ծախսենք, ավել սու կա փողի, չենք կարում, կապիտալ չկան, շինարարական կազմակերպություններ չկան, կառույցներ, որոնք որ կարողանան ասֆալտ սարքեն, շինարարություն աշխատեն, այդ փողը ծախսեն, չկա, ծախսող չկա, ինչ պակասորդ է առաջացել, ես չեմ կարող պատկերացնեմ, այդպես վերջի թեման դա էր, որ բանն է, դե ինչն ասած Արմեն Գրիգորյանին չեմ ուզում անդրադառնալ, որ ինքը ասել էր Ղարաբաղը, Ռուսաստանը վերցրել է Ղարաբաղը մեզնից ու տվել է Ադրբեջանին։ Ո՞վ է Արմեն Գրիգորյանը, ինձ հիշեցու, ես ինձ նորերին շատ չէ, անվտանգության քարտուղարն է, այդ այդ կասի, այդ ոչ, այդ դա էլի, հա, նույն ինքը կոշտ պատասխաններ է ստացել բանից, Իրանում հետաքրքիր բան բացահայտեց, փաստորեն այդ Փեզեշկյանը իրանց այդ թեկնածուն, որ անցավ երկրորդ փուլ, ադրբեջանցների մամուլը շատ հետաքրքիր բաներ է գրում իրա մասին, որ ինքը ծակումով նախ ադրբեջանցի է Պարսկաստանի, ինքը իրան հարց են տվել, դու քուրդ ես թե թուրք, այդ Փեզեշկյանը ուրեմն բառացի պատասխանելա, որ ես ադրբեջանցի եմ, ծնվել եմ Ադրբեջանում, այդ Պարսկաստանի Ադրբեջանում, ծնողներս ադրբեջանցներ են, եւ ես իմ երեխաներին արգելել եմ տանը խոսել պարսկերեն։ Ճիշտ է, ու ինքը անցել է երկրորդ փուլ, շատ հետաքրքիր բան է ստացվում Հայաստանի շուրջ, դու պատկերացնում ես ինչ է ստացվում, ճիշտ է, այնտեղ Այաթոլաներն են ոնց որ ղեկավարում այդ կրոնականները, բայց նախագահ պատկերացրու, ասենք եթե ադրբեջանցի է, ի միջայլոց Թուրքիայի արտգործնախարար Ֆիդանն էլ ադրբեջանցի էթնիկ, Էրդողանը հուլիսի 6-ին գնում է Շուշի, էլի պայմանագրեր են ստորագրելու Ադրբեջանի հետ, այսպիսի բաներ է կատարվում մեր տարածաշրջանում, մեր ժամանակը ոնց որ սպառվեց,
Ես կխնդրեի մի կարճ պատմել Ֆրանսիայում Երկու բառով, ավտոպատկերի երկու բառով ինչ է կատարվում ոչ մի ու դա ոնց կարող ազդի Հայաստանի վրա, այդ։ Ոչ մի կերպ, դժբախտաբար կամ բարեբախտաբար ոչ մի կերպ, Ֆրանսիայի մեջ ընդհանրապես ներքին քաղաքականությունը միայն ազդում է ներքին քաղաքականության վրա Ֆրանսիայի, արտաքին քաղաքականության վրա կարող է ազդել այսպես կամ այնպես, բայց Հայաստանը այդ հորիզոնի մեջ գոյություն չունի։ Դա դրանով կարող են անհանգստանալ ուկրաինացիները։ Դրանով կա, հետո մեր նախագահը մնում է, նույնիսկ եթե պարլամենտը փոխվեց, ազգային ժողովի ընտրություն չէ, 3 անցավ առաջին փուլը, կիրակի հաջորդ կիրակի ամսի 7-ին կլինի երկրորդ փուլը, ուժերը հետևյալն են, ուրեմն ծայրահեղ աջակողմյանները մեծամասնություն չեն, բարեբախտաբար, որովհետև այնտեղ աղյուսակներ կան, որոնք բացատրում են, թե այս 37% շահեց, բայց դա մեծամասնություն չի խորհրդարանի մեջ։ Երկրորդ տեղը, ուրեմն 28% կարծեմ, շահեցին ծայրահեղ ձախակողմյանները կամ ձախակողմյան ճակատը, որտեղ նաև ծայրահեղ ձախակողմյաններ կան, իսկ ծայրահեղ աչերի եւ ծայրահեղ ձախերի ներքաղաքական, տնտեսական եւ կրթական եւ ուրիշ ներքին խնդիրներ նույնն են ծրագրային առումով, այսինքն մենք այսպես կանգնած ենք երկու ծայրահեղության կամ երկու բոլշևիկյան, հա, ընտրությունն է այսպես, կամ աջ բոլշևիկ կամ ձախ բոլշևիկ, որն ես ընտրում։ Եվ կան մակրոնականները, որոնք այսօրվա իշխանությունն են, որից վերջին հաշվով ես ծայրահեղ աչերի ու ծայրահեղ ձախերի խոշոր տոկոսը պայմանավորված է նրանով, որ կառավարող իշխանությունից դժգոհությունը սոսկալի մեծ է։ Ուրեմն կանխատեսվում է, որ պետք է լինի փող, ֆրանսերեն բառը հիմա կփորձեմ թարգմանել, այսպես ասած, փող համագործակցային պարլամենտ, ազգային ժողով, ոչ մի բան հայտնի չի, իսկապես հայտնի չի։ Մենք կիմանանք վերջնական ինչ ուժեր են հիմնականում մտնում խորհրդարան միայն ամսի 7-ին, երեկոյան ժամը 8-ին, որովհետև հիմա կոչեր կան, ենթադրենք աչակողմյաններ կան, որ կոչ են անում ձայնը տալ, ում ուզում եք, որովհետև տարբեր տեղամասերում տարբեր տոկոսային տվյալներ կան, սա շատ երկար մանրամասներ են, որոնք կարող են նույնիսկ մարդիկ Հայաստանում չհասկանալ, համակարգը տարբեր է, ուղղակի իմ տեղամասում կարող է լինել այսպիսի կացություն, ենթադրենք ծայրահեղ ձախերն են և մակրոնականները, և աջակողմյանները ուրիշ տեղամասում ուրիշ զույգ կարող է լինի։ Ուր մյուս տեղամասում կարող է իմ 500 մետրի վրա 3 տեղամաս կա, մյուս տեղամասում կարող են լինել ծայրահեղ աչերը և ծայրահեղ ձախերը, ուրեմն ամեն տեղ, բայց բոլորի կոչը հետաքրքիրն այն է, որ թե ձախերը, թե աչերը, թե ծայրահեղ ձախերն ու թե ծայրահեղ աչերը, ինչ են ասում, ինչ են ժողովրդին ասում, ասում են կապ չունի ով է, ով ում հետ է, դեմ քվեարկեք իշխող կուսակցությանը։ Իսկ հիմնական թեզերը, որ դեմ են Մակրոնին, որոնք են? Նախ տնտեսությունը, տնտեսական խնդիրները, միայն ներքին տնտեսական, միայն ներքին քաղաքականությունը, ինչ դներն են աճել, ինչա տեղ ունեցել, նախ եւ առաջ համարվում է, հիմա արդեն տնտեսագետները 3-4 տարի հետո բացահայտեցին, որ այն քաղաքականությունը, որ Մակրոնը վարում էր, վարեց այդ լոկդաունի ժամանակ, մինչերոց երբ որ այդպես կաթվածահար անակնկալներ են լինում, նախագահի գործունեությունը նշանակություն ունի։ Օրինակ Սարկոզիի ժամանակ 2008 թվականին համաշխարային, չէ, տնտեսական տան ճգնաժամ էր, բայց ֆրանսացիները դա չզգացին, ուղղակի մենք չտեսանք դա, մեզ համար, մենք գիտեինք, որ ինչ որտեղ համաշխարային ճգնաժամ, այսինքն երբ նախագահը կարողանում է ազգային բյուջեից պարզապես մասնավոր դրամատներին, բանկերին այնպիսի օգնություն տալ, ես գիտեմ, որ երկրներ կային, որ մարդիկ գնում էին փող քաշելու, հա, իրենց բանկից, եւ փող չկար, ուղղակի չէին վերցնում։ Ֆրանսիայի մեջ այդպիսի խնդիր չեղավ, ինֆլացիա չեղավ։ Հետո Մակրոնը մի քանի սխալ գործեց, օրինակ
ներքին ագրարային խնդիրները, գյուղատնտեսությունը եւ այլն, ֆրանսացի գյուղատնտեսները դժգոհ են, որովհետեւ ֆրանսական մթերքը, որը մենք նախապատվություն ենք տալիս, եւ ֆրանսայի մեջ, գիտես, ինքը հարավային, այսպես երկիր չի, տակ երկիր չի, իսպանիա չի եւ այլն, բնականաբար ծախսերը գյուղատնտեսների շատ ավելի մեծ են, հա, իսկ ապրանքի գինը պետությունը համաձայն չի, պատրաստ է առնել Իսպանիայից այժմ, բայց Ֆրանսիայից ոչ, այսինքն այդ կարգավորող խնդիրները, ֆրանսական ապրանքը, ֆրանսական գյուղատնտեսական մթերքները փաստորեն չի մտնում շուկա, եւ այդ ֆրանսացի գյուղացին չի կարողանում, ֆերմերը չի կարողանում նույնիսկ նվազագույն աշխատավարձի չափ եկամուտ ունենալ ամսական, իսկ սա հնարավոր չի պատկերացնել։ Երրորդ խնդիրը թոշակային քաղաքականությունը։ Հետո Մակրոնը մի սոսկալի սխալ թույլ տվեց, երբ ժողովուրդը իր այս կարծեմ թոշակի հետ կապված նոր օրենքի առիթով ազգային ժողովը, իմիջած ինքը իր կուսակցությունը մեծամասնություն էր ազգային ժողովում, բայց հենց իր կուսակցությունից էլ դեմ քվյարկեցին այն որոշմանը, ըստ որի թոշակի տարիքը պիտի բարձրանար, ժողովուրդը դուրս եկավ, ազգային ժողովը դեմ քվյարկեց, իսկ Մակրոնը վետոյի իրավունքով փորձեց մտցնել, անցկացրեց։ Վետոյի իրավունք ունի նախագահ եւ կարող է, հարցը դա չի, բայց երբ դու տեսնում ես, որ ազգային ժողովը դեմ է, միջազգ քո մեծամասնությունից էլ են մարդիկ դեմ, անդիմությունը դեմ է, ժողովուրդը դուրս է գալիս, դու օրենքով նորմալ նախագահները դա լսում են։ Մի խոսքով, ես մեկ-մեկ բոլորովին իհարկե անհամեմատելի են սրանք, բայց որպեսզի Հայաստանում հասկանան, թե ինչպիսի կացության մեջ ենք, ես միշտ ասում եմ, որ մեր Մակրոնը ձեր Նիկոլի նման մի բան է։ Եվ Մակրոնը ստեղծեց նաև մակրոնականություն, որ ըստ էության գաղափարախոսություն չէ։ Լիլիթ, բայց ինքը շատ հեշտ ծրեց ազգային այդ ժողովը Ֆրանսիայի։ Ուրիշ երկ չուներ։ Ուրիշ երկ չուներ։ Ժամկետից շուտ ա ծրել, կարային իրանք մնային, չէ։ Չէ, նայր Արթուր, բոլոր դեպքերում, քանի որ այս հենց այստեղ ես ուզում եմ, որ հայաստանցիները հատկապես ուրախadir լսեն սա, կապ չունի Մակրոնը կամ ինք, այսպես կամակոր ուզած բան անի, հա, վետոյի իրավունք դնի եւ այս ամեն ինչը ինչ որ իրավունքների մեջ է կարող է անել, բայց քանի որ այս երկիրը համակարգ կա, հիմնարկեքներ կան, ինստիտուցիաներ կան, չէ, դու չես կարող չենթարկվել այդ ինստիտուցիոնալ որոշումներին։ Երբ դու գնում ես եվրոպական պարլամենտ ես ընտրում, 32% շահում է այն ուժը, որը սրանից 20 տարի առաջ բոլորը ասում էին, ես հիշում եմ 90-ականներին մեկը նույնիսկ մի վեպեր գրել, որի անունը դրել էին ինչ-որ անտիուտոպիա, ինքը գրում էր այն մասին, թե ինչպես 2000-ականներին այդ ծայրահեղաչերը լինեն իշխանություն։ Այսօր տեսնում ենք 37% իրականություն։ Իրականություն է դառնում, այսինքն այնպիսի կացություն ստեղծվեց, որ ուրիշ կերպ հնարավոր չէ, եւ սա օրինական է, սա երբ դու նախակ մինչև, ասենք, ազգային, որ տարբեր ընտրական շրջաններ կան, հա, մի անգամ էլ ազգային ժողովը, իմիջիալից հիմա կարող է ազգային ժողովը հավաքվել եւ կարող է մի ամիս հետո նորից լուծարվել։ Դա եվրոպական ընտրությունների արդյունքները պարտադրեցին լուծարումը։ Պարտադրեցին, այո։ Ոչ թե եվրոպական միությունը, Մակրոնը չէր կարող, որովհետև գոյություն է արդարադատության, նախ կա սահմանադրություն, եւ այդ սահմանադրական կետերից մեկն այն է, ըստ որի, երբ դու ենթադրենք խոշոր եվրոպական միության ընտրությունը, խոշոր ընտրություն է, երբ արդյունքը բացարձակ տարբերվում է քո տեղական, դու հասկանում ես, որ երկրի մեջ դժգոհություն կա, եւ դու հասկանում ես, որ դա պիտի բերի սոսկալի բախումի։ Կներես, այստեղ մի հատ ստոպ տանք, այսինքն եթե մեր մոտ Հայաստանում լիներ քաղաքապետի ընտրություն, Նիկոլեն քաղաքային 9%, ինքնըստինքյան ազգային ժողովը պիտի լուծարվեր։ Լուծարվեր։ Ու մենք Բագրատ Սրբազան շարժում, իրար ծեծել, բռնվել, ձեռք կտրել, գիշերները չքնել, չէր լինի։
ինքը օրենքը կաշխատել, որ այս մարդը ռեյտինգը ընկել է։ Եվ դու այդ դեպքում Մակրոնը, դրա համար եմ ասում, համեմատությունը չափազանցված է, Մակրոնը բան լավ նախագահ չի Ֆրանսայի համար, հարցնայ չի, բայց քանի որ համակարգ կա, գիտես, այսպես մեխանիկորեն հոսող ավտոմատ բան է, չես կարող չենթարկվել։ Ուսումներից դա ազատում է հանրությունը։ Մեկ-մեկ ինձ ասում են, օրինակ զանգում են Հայաստանից, Ռուսաստանից, ասում են, Ֆրանսիայում ինչ, ասում են, մենք չտեսնված նորմալ սահմանադրական կյանքով ենք ապրում, ոչ ոք ոչ մեկին չի ծեծում, ոչ ոք ոչ մեկին չի մեղադրում, ոչ մի բան ու մարդիկ ընտրության միջոցով արտահայտում են իրենց դժգոհությունը եւ կամքը։ Մեր մոտ փաստորեն իրականում հիմա անդիմությունը ուզում է ընտրություն անի, իշխանությունը չի համաձայնում։ Եթե դա լիներ Եվրոպայում, ինքնըստինքյան կստացվեր։ Եթե դա լիներ Եվրոպայում, նախ ձեր ընդդիմությունը իսկույն ինքնա լուծարվեր, այսինքն մանդատները վայր կդնեին եւ ազգային ժողովը կլուծարվեր, եթե ընդդիմություն լիներ, հասկանում ես, իսկ քանի որովհետեւ իհարկե թվում է անտրամաբանական, իհարկե շահեկան չի Մակրոնին, Մակրոնը գիտի, որ ինքը փոքրամասնություն է մնալ։ Իսկ այդ նոր ազգային ժողովը, որ ձևավորվել հուլիսի 7-ից հետո, իրանք կարող են Մակրոնին իմպիչմենտ անել, ինքը չլինի նախագահ։ Կարող են, բայց ենթադրում եմ, որ այդպեսի կարող են անել, եթե ուզենան կարող են անել։ Ֆրանսիայի մեջ այդպեսի դեպք չի եղել, բայց չի նշանակում երբեք իմպիչմենտ չի եղել։ Բայց դա չի նշանակում, կարող են պարտադրել, գիտես, ինչպես Նիքսոնի պարագային, որպեսզի խայտառակություններ եւ ցնցումներ չլինեն, կարող են պարտադրել, որ ժամանակաչու հրաժարվի։ Մոտավորապես այդպիսի պատմություն եղավ Հոլանդի հետ, Հոլանդը ուղղակի էլի ահավոր նախագահ էր եւ նա չգնաց նախընտրական, վերընտրության չգնաց։ Հա։ Իր շրջանը վերջացնելուց հետո հեռացավ։ Բայց Մակրոնի դեպքում կարող են պարտադրել, կարող են պահանջել իմպիչմենտ, այսինքն իսկ Հոլանդը ինքը Մակրոնի կուսակցությունը նույնն են, թե տարբեր են։ Գիտես, Մակրոնը հենց դրա համար եմ ասում, որ մակրոնիզմը մի քիչ նման է լևոնական, սերժական, քոչարանական, նիկորական, ոչինչ չնշանակող, չէ՞։ Օրինակ ի՞նչ է նշանակում մակրոնական, ոչինչ։ Մակրոնը գիտես ինչպես է կոչվում, ինվեստիցիոն բանկի աշխատող էր, այսինքն խոշոր պաշտոնյա եւ ունևոր, եւ այստեղ չես կարող, օրինակ իրեն ոչ ոք չի կարող մեղադրել կոռուպցիայի կամ չգիտեմ ինչի մեջ, ինքը իր ունեցվածքը իր աշխատանքով եւ բոլոր պետական պաշտոնյաները մինչեւ դրան հասնելը իսկապես ունեցվածք ունեն արդեն։ Մեր Գաբրիել Ատալը այսօրվա նախարարապետ, վարչապետը 30 քանի տարեկան է երիտասարդ, բայց ունեցվածք ունի, խոշոր ունեցվածք, որովհետև աշխատել է, որովհետև ներդրումներ ունի, այսինքն ոչ ոք ամեն ինչ թափանցիկ է, հարցն այդ չէ։ Մակրոնը սկզբնական շրջան իհարկե Հոլանդի կառավարության մեջ էր եւ ձախ սոցիալիստ էր։ Երբ արդեն հարցը ծագեց վերջին տարին, պարզ էր, որ Հոլանդը չի վերընտրվելու, որովհետև ժողովուրդը շատ դժգոհ էր, հայտնվեց Մանուել Վալս անունով վարչապետը, առանձնացավ Հոլանդից եւ հայտնվեց նախարար էր Մակրոնը, նա էլ առանձնացավ, լույս բան արեցին, ուրեմն հրաժարական տվեցին պաշտոններից եւ սկսեցին նախագահական նախընտրական պայքարի։ Այսինքն, բայց երկուսն են դուրս են եկել Հոլանդի, բայց քաղաքական սեփական ստեղծեցին։ Քաղաքական սեփական ուժ ստեղծեցին, Վալսը չանցավ, չհաջողեց, Մակրոնը հաջողեց։ Մակրոնին ժողովուրդը ընտրեց, որովհետև թվում էր, որ հոգնել էր, աչեր, ձախեր, աչեր, ձախեր։ Հարկավոր էր երկու շրջան մակրոնականության, որպեսզի ժողովուրդը նորից հասկանար, թե վերջին հաշվով այդ աչ ու ձախը, որ գաղափարախոսություններով է, նախագահ դառնալուց հետո դու սոցիալիստ կամ չգիտեմ ինչ չես մնում, հարցը դա չի, բայց երբ դու գաղափարախոսության ես հետևում, ոչ թե ավանդորեն, այլ գիտակցորեն, դու ինչ որ խարիսխներ ունես, դու գիտես ինչ ես ուզում, ինչու ես ընտրում մակրոնականությունը, եթե ասես ինչ է նշանակում, ոչինչ, ինչ որ խառը մի երևույթ է,
խիստ ծայրահեղ, օրինակ մի օրինակ, մի մեկ օրինակ, ծայրահեղաչերը պահանջում են կամ խնդիր ունեն դպրոցներում նախակրթական, հա, մինչև 6-րդ դասն, հետո քոլեջներում մտցնել նորից, հիշում տարի առաջ վերացել է դա համազգեստ դպրոցական. Եվ սա համարվում է, այսպես, ինչպես են ասում, բռնապետական մնացուկ, որը նորից վերարտավի, բայց բոլորը մոռանում, ոչ ոք չի մոռանում, այսինքն բոլորը հիշում են, որ այս ծրագիրը Մակրոնը ինքը առաջարկել էր մի քանի ամիս առաջ եւ արդեն սկսել է իրականացնել, այսինքն Մակրոնի դեմ հիմա ծայրահեղ աչերը փաստորեն Մակրոնի այն բոլոր օրենքները, որ մտցնում են, իրենք ավելի խստացած են, այսինքն իրենք ավելի, ինչպես ասեմ, ավելի խիստ ձևով, ավելի կատաղի են ասում, իրականում նույն բանն են, այն ինչ ասում են ծայրահեղ աչերը, անում է արդեն Մակրոնը։ Ուզում եմ ասել, որ մակրոնականությունը ինչ է իրենից ներկայացնում, խառնուրդ աչերի ու ձախերի, ասում են Մակրոնը ձախ է, բայց աչակողմյան քաղաքականություն է վարում, սա ոչինչ չի նշանակում, մենք ամեն ինչի մասին կիմանանք, բոլոր դեպքերում ոչ մի ուժ, երեք ուժ են գնում հիմա, այդպես պիտի լինի, հնարավոր է, որ երանկյունին ձևավորվի, երանկյունի, այսպես ասած, իշխան օրենսդիր մարմին ունենանք, բոլոր դեպքերում վերջնական իսկապես ոչ մի, ոչ ոք չի կարող ասել, ինչպես կվերջանա այս ընտրությունը, բայց ֆրանսացիները գիտեն հետևյալը, եթե 2 ամիս, 3 ամիս, 6 ամիս, մի տարի այս ազգային ժողովը գործի եւ ժողովուրդը դժգոհի, ապա այդ ազգային ժողովը նորից կլուծարվի, Մակրոնը կլուծարի էլի, Մակրոնը կլուծարի, Մակրոնը չի, ինքը չի լուծարում, այսինքն մեքենան ինքը, բայց այդ դժգոհությունը կանգնում է, դժգոհությունը չափվում է, նախ ժողովուրդը որպես կանոն հանդիպում է միշտ իր ընտրյալների հետ, ձեր դեպուտատներին ոչ ոք չի տեսնում, մեր դեպուտատ, իսկ մեր դեպուտատները գրասենյակներ ունեն բոլոր այն քաղաքներում, որոնց իրենք շրջաններով են, չէ, ներկայացնում են, իրենք այնտեղ գրասենյակ ունեն, որի վրա մեծ տառերով գրած է, դժգոհություն ունես, գնում ես, գրում ես, հետո մենք ունենք կայքեր կառավարական, այդ կայքերի մեջ ես թողնում քո կարծիքները եւ այլն, այսինքն նախ դա, հետո վերջնաշխատ դուրս է գալիս ժողովրդը փողոց, դուրս են գալիս փողոց, արտահայտում են, հրաշալի չտեսնված բանավեճեր ու հրաշալի կռիվներ ենք տեսնում ազգային ժողովում, հարց ու պատասխանները, ամեն նախարարի ինչպես են բսկտում ուղակի, իսկ իրար հարվածում են, ծեցում են ազգային ժողովում, չէ, չէ, այդտեղ չի հասնում, որովհետև իրար ծեցեն, չափալ, չէ, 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 այդպեսի, ասի, ֆրանսացիները սովորաբար սիրում են կծու, բայց շատ բարի ժպիտով իրար նենգ սարկազմով վիրավորել կարող են, բայց ոչ ոք չի հարցակվում, չի խփում, չէ, դա չկա, թեև ես քեզ ուրիշ բան ասեմ, թե սենատում, ծերակուտարանում, թե Մատինյոնում, ազգային ժողովում ոստիկանություն կա, որովհետև բացառված չի, որ կրքեր այնպես, որ կարող են իրար, եւ կարեւոր չի, թե իշխանական դեպուտատն է հանցավոր, թե ով որ մեղավոր է, նրան են մեղաբանանում, պատժում է, ուզում եմ ասել, Ալեն Սիմոնյան չկա, որը թքի, ես որ տեսնում եմ ինչպես են իրենց պահում Հայաստանի իշխանությունները, դեպուտատները եւ այլն, մտածում եմ, եւ սրանց, այսինքն որովհետեւ ոստիկանությունը ինքը էլի առանձին հիմնարկեք է Ֆրանսիայի մեջ, իր համար նշանակություն չունի Արթուր Ղազարյանը նախարար է, դեպուտատ է, թե վարչապետ է, եթե թքում է աչքին քաղաքացու, Արթուր Ղազարյանին պատժում են, դու ինձ մի անգամ պատմեցիր, որ փաստորեն քաղաքացիները կարող են մասնակցել ընտրությունների հաշվարկին, ընտրությունների ընթացքին, իսկ օրինակ կառավարության նիստին, պարլամենտի նիստին կարան գնան նայեն իրանք, այո, հատուկ բալկոններում Երևան օթյակ կա, ծերակ, ես չգիտեմ ինչ, ես պիտի պարզեմ դա, հիմա ոչինչ չասեմ, ենթադրում եմ, որ այո, բայց ուրիշ բան ասեմ, որևէ մեկը կային, կարում էին գնային ժողով, ես մի հատ դա կճշտեմ, Արթուր, գիտես ինչու, որովհետև մենք այստեղ հենց հիմա եթե միացնեմ հերատը, հիմա
ազգային ժողով չկա, որ ժողով լինի, բայց մենք ալիքներ ունենք հերոստատեսային, մի ալիքով ստանում ենք ծերակուտարանի սենատի, ամբողջ օրը միացված է, դու ներսնել ես տեսնում, դուրսնել ես տեսնում, դրսում սրահնել ես տեսնում, միջանցքն ես տեսնում և անպայման հետևում ես սենատի քննարկումներին և ազգային ժողովի քննարկումներին, դու կարող ես լսել ռադիոյով, հատուկ ալիքներ կան, կարող ես դիտել հերոստատեսությամբ, հետաքրքրություն այնտեղ ներկա գտնվել, ես չգիտեմ, ես պիտի ճշտեմ, ես մտել եմ, որովհետև ես այն ժամանակ ընտրյալ էի, ես չգիտեմ, եթե սովորական քաղաքացի լինեի, ինձ թույլ կտային, թե չէ, որտեղ ընտրյալի փաստաթուղթով դու իրավունք ունես, ես դա կճշտեմ, բայց դրա կարիքը չեմ կարծում ինչ-որ մեկ ունի, որտեղ հերոստացույցով ամբողջ օրը այդ ժողովները երբեք չի ընդհատվում, երբեք մոնտաժ չի արվում, մարդիկ հետևում են, և հետաքրքրվողները Արզա, հետաքրքիր ա, տեսնենք ոնց կզարգանան այդ հուլիսի 7-ից հետո։ Դեպքերում Հայաստանի հետ որևէ կապ չունի մեր ընտրություն, ուզում եմ ասել Ֆրանսիայի ներքին քաղաքականությունը։ Ովքեր Մակրոնը ոնց որ Նիկոլի հետ քիչ թե շատ։ Չէ, չէ Արթուր, դա էլ են մի տեսակ ուղճացրած, ես մի անգամ ես հիշում եմ, նախորդներն էլ միշտ լավ են եղել Հայաստանի նախագահների հետ։ Ես մի բան ասեմ, վատ լինել ու գիտես, վատի լավի, իսկ ում հետ են վատ եղել, ֆրանսական կառավարություն, ում կարող ենք, միայն Սարկոզին, Թուրքիային շատ բարեհամբույր ձևով ասած, որ ներողություն, մինչև չճանաչեք հայոց ցեղասպանությունը, ձեր մեղքերը չընդունեք։ Դե Մակրոնն էլ օրինակ Պուտինի հետ վերջում էլ չէր հանդիպում պարզ պատճառներով։ Հա, բայց մենք գիտենք, ինչև էլ անընդհատ ինքը միջնորդ էր անընդհատ։ Իհարկե, ինչու պիտի Ֆրանսիան կամ Միացյալ Նահանգները, այսինքն դեռ Միացյալ Նահանգները, չնայած Միացյալ Նահանգները կոնֆրոնտացիա ունեն Չինաստանի, բայց նրանք էլ են հանդիպում։ Թրամփի ժամանակ ես հիշում, եթե հիշում ես, Հյուսիսային Կորեայի հետ, Կիմ Չեն Ինի հետ հանդիպեց Թրամփ, այսինքն թշնամական իբրև երկրներ, բայց իսկ Հայաստանը, որը որևէ դիտես, ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը, ոչ Վրաստանը, նախկին սովետական հանրապետությունները, հատկապես որոնք եվրոպական մայրցամաքի վրա չեն, իրենք օրենքով ըստ տրամաբանության իրենք պիտի քայլ անեն դեպի արևմուտք, արևմուտքը որևէ, որ ասում են հետաքրքրություններ չունի արևմուտք, Հայաստանը դրա համար մեզ մենակ են թողել, ոչ մի տեղ չունի հետաքրքրություն արևմուտքը, արևմուտք Ֆրանսան ունի ահռելի Հյուսիսային Աֆրիկա, ինչու պիտի գա Հայաստան, Ֆրանսիան կարող է իր ծիրան, մենք ծիրան ենք ուտում, անունը թուրքական է, բայց ես ասում եմ, որ դա հայկական ծիրան է, որտեղ հողը նույնն է եւ այլն, եթե այդ առևտուրը կա հայկական ծիրան առնելու համար, ինչու պիտի Հայաստանին ժողովրդի, կգնա Թուրքիայից կառնի, հետո այդ տեսակները կբերի, կցանի իր հարավային, Ֆրանսիայի հարավային մասերում, այնտեղ կաճի, այսինքն հասկանում ես, մանրիկ բաների համար ոչ թշնամանում են խոշոր երկրները, ոչ բարեկամանում են, Նիկոլի հետ ոչ մի հարաբերություն չունի, Նիկոլի հետ որ սելֆիներ էր անում, ասում էր ընկերներով, ինքը Էմանուել Մակրոնը, Աննան և Բրիջիթ Մակրոնը. Մենք էստեղ ծիծաղից թուլանում էինք, որովհետև կամ երբ ասում էին, Նիկոլ Փաշինյանին ընդունեց Էմանուել Մակրոնը. Եթե դու իմանաս, թե ժամը մինչև 12-ը ասենք, ամեն օր Էմանուել Մակրոնը քանի ճկարքի երկրի նախագահ է ընդունում, այդ թվում նաև Նիկոլին։ Հասկանում ես, այսինքն ոմանք ասում են, անընդհատ իրար հետևից, դրանք պլանային հանդիպումներ են, դրանք գրես նաև դիվանագիտական խնդիրներ են, դժգոհում էին հայերը, որ Նոր Կալեդոնիայում բան է, ինչ-որ դեպքեր են, ֆրանսացիները ավելի դրանով են անհանգիստ, քան թե Հայաստանով, իհարկե ֆրանսական գաղութ է եղել, ինքը այնտեղ ֆրանսացիներ են ապրում, իր երկրի քաղաքացի, իհարկե ավելի հետաքրքրված է, իհարկե անհանգիստ է, ուզում եմ ասել, որ Հայաստանի հետ ոչ մի առնչություն չունի, թե ով կշահի, ոչ մի ազդեցություն չի լինելու։ Մեր դեր միացել է խոսակցություններ կա, որ եթե աչերը հաղթում են, իրանք ոնց որ Եվրամիությունից դուրս գալու հայտ են ներկայացնում, ասել են պետքա դուրս գանք։ Գիտես ամենածիծաղելին ո՞րն է, որ այդ աչը ծայրահեղ աչերի մասին ենք չէ խոսում, ասենք Բարդելլա, հա, որը իրենց ֆրոնտմենն է,
Բարդելլան ինքը 32% Եվրոպական Միության Պարլամենտում ձայներ պիտի դուրս գա։ Եվրոպական Միության Պարլամենտում Բարդելլան շահել է 32%։ Պիտի դուրս գա։ Ամբողջ բոլոր Ֆրանսիայի մեջ, Ֆրանսիայի մեջ։ Ֆրանսան 32% տվել են ձայները Բարդելլային եւ փաստորեն Եվրոպական Միության Պարլամենտի մեջ է, պիտի դուրս գա։ Սրանք ուրիշ բան են ասում։ Այս ծայրահեղ աչերը շատ էժանագին, գիտես, են ինչպես ծայրահեղ ձախեր, այսինքն ոչինչ, ամեն ինչ ասել, ոչինչ չասել։ Ես կարող եմ երկու վարկյան դեր ունենք։ Ես միջոց կարող եմ նաև ասել, թե ես ում եմ ընտրել։ Ես ընտրել եմ Ժերոմ Օբերտան, սա նորմալ աչակողմյան կուսակցություն է։ Երկրորդ սա է։ Աչ կուսակցություն է, այդ որ մեծ կուսակցություն է։ Չէ, սա ծայրահեղ աչերը չեն։ Ես ընտրել եմ այն աչերին, որոնք աչ դեմոկրատներն են։ Որ 28% են հավաքել։ Որ մոտավորապես, հա պիտի ճշտեմ քանի տոկոս։ Մեկ վարկյան, հիմա ասեմ, թե Բարդելլան ինչ է հավաքել, ինչ է ասում։ Շատ, այսպես, ուրեմն պետք է ինքը, ուրեմն, այսպես խոստումներ է տալիս, որ պետք է օգնի գնողոնակությունը մարդկանց, հա, բարձրացնելու։ Ինչպես չենք, չգիտենք ինչպես։ Ֆրանսիան օրինական դարձնելու, Ֆրանսիան օրինական երկիր է, դու ոչինչ չես դարձնում։ Ինչն ես փոխում, որ դառնա ավելի օրինական, դա էլ չգիտենք։ Ուրեմն միգրացիոնի հատկացվելիք գումարներն է պակասացնելու։ Բայց այս խնդիրը էմիգրանտների եւ այլն բոլորս գիտենք, որ սա պահանջում է ոչ թե ֆաշիստական դիկտատուրա, այլ պահանջում է ուշադիր բոլոր դեպքերը քննարկելով ամեն մեկին թույլ չտալ մտնել Ֆրանսա, որտեւ իհարկե օրինակ քաղաքական վտարանդիները մի եւ միշտ է այդպես եղել, եթե քաղաքական վտարանդի կամ քաղաքական ապաստարան է ուզում ապացուցելով, որ ինքը հալածված է, առանց որևէ խոսքի ստանում է փաստաթուղթ։ Մնացածները, որ գալիս են, ասենք թե ռուսներ, որոնք գալիս են, ասում են, մենք Ուկրաինայում էինք ապրում, բայց ռուս ենք, ռուսական անձնագրերով ենք, Ուկրաինայում էինք ապրում, հիմա ռուսներ, մենք հակառուս ենք, այսպես են փորձում ներկայանալ։ Այստեղ սկսում ես քննել գործը, որտեղ ես աշխատել, երեխաների հետ ինչ, մի խոսքով։ Եվ կարող է պատահել, քեզ ասեն ներողություն, բայց քո ասածը չի համապատասխանում իրականությանը, վերադարձիր։ Ասենք թե հայերն են գալիս ասում, ես Սերժի ժամանակ բան եմ եղել կամ Նիկոլի ժամանակ քաղաքական բան ընդդիմություն եմ եղել, ինձ հարածում են։ Իմիջած պարտադիր չի, որ դու ցույց տաս ինչ որ փաստաթղթեր, որ քեզ հալածում են եւ այլն, որովհետեւ դու չգիտես, ոստիկանությունը քեզ չի տալիս փաստաթուղթ, որ ես քեզ հալածում եմ։ Հայաստանում ոստիկանությունը քեզ պիտի թուղթա, որ քեզ հալածում են, գործից հանում են, ես են անջ։ Չէ, ուղղակի քո կենսագրությունը երբ նայում են, տեսնում են, որ հա սա քաղաքական դրդապատճառներ ունի եւ իրենք չտեսնված իրենց արտաքին, ինչպես են ասում, արտաքին լրտեսությունը չտեսնված գիտի ով ինչով է շնչում։ Ուզում եմ ասել, որ իհարկե էմիգրանտների առումով կապ չունի որտեղից, ովքեր են, ինքը Բարդելլան տարօրինակ մի բան է ասում։ Իտալիայից։ Ոչ, իտալացի, ֆրանսացի է, ֆրանսայում է ծնվել, մի կողմը ալժիրացի արաբ է, մյուս կողմը իտալացի, ծագումը, հա, ինքը ծնվել է Ֆրանսա։ Ֆրանսա։ Բայց ուզում եմ ասել, որ արաբ է, էմիգրացիայի դեմ է խոսում, այսինքն ամեն ինչ այնքան էլ, ասում եմ, սատանան ավելի զարհուրելի է, նկարում են ավելի տգեղ, քան իրականում ինքը է։ Իհարկե ծայրահեղ ոչ աչերին, ոչ ձախերին, զուտ միայն ներքին տնտեսական առումով նպաստները բարձրացնել, աշխատավարձերը բարձրացնել, եւ այս ամեն ինչը դու գիտես, որ դա հասցնում է ինֆլացիայի։ Այսինքն ոչ թե կանոնավորում, կարգավորում են տնտեսությունը, այլ սրանք կարող են ուղղակի բաժանել փողը, ու գիտես ինչ,
աղքատությունը դրանով կամ չունևորությունը դրանով ունևոր չդառնա։ Լավ։ Շատ է տարքիր է, հարկեր դեն իջեցնում, խոստանում են հարկերը պակասեցնել, չես կարող հարկերը իջեցնել, փոխարենը եւ աշխատավարձերը բարձրացնել, այդպես չի լինում։ Մի խոսքով, տեսնենք մյուս կիրակի ինչպես կավարտվի, ես երևի հաջորդ երկու շաբթի մենակ դուրս կգա, մի քիչ խոսեմ սրա մասին։ Դե ես չեմ լինի մինչև օգոստոս, մի քիչ անձնական հերվից կլսես, մասնագիտական, հա, կլսեմ։ Հերվից հերվից կլսես, կարող ես հեռաձայնել հեռախոսով պատմել, ինչպես կուզես Արթուր ջան, բայց մյուսների համար կխոսեմ այդպես Facebook-ով փոքրիկա մի բան կանեմ, որպեսզի պատմեմ ինչպես եղավ, ինչ եղավ եւ ինչ եմ ես սպասում։ Դե լավ մնացեք, շատ շնորհակալ եմ Արթուր, բարի հանգիստ քեզ էլ եւ մինչեւ օգոստոս ասենք, այո, հաջողություն մեր լսողներին, էլ ցանկանանք հաջողություններ, այո, եւ փորձանքներից հեռու բարիք միայն։ Գնա Շուշիում Էրդողանին դիմավորեն, օրինակ։ Լավ, օքեյ, շատ լավ, բարի օր Արթուր ջան։